Հարգելի գործընկերներ, այսօր շատ ուրախ ենք Հայաստանի պատմության թանգարանում, մեր մայր թանգարանում շարունակելու մեր միջազգային բանախոսությունների շարքը եւ այսօր շատ ուրախ ենք այս բանախոսությունների շրջանակներում հյուրընկալել Լուչիա Գանինգին, որը մայր աստվածություն Անահիտից մայրը միջազգային ցուցահանդեսի շրջանակներում տպագրված պատկերագրում տեղ գտած հոդվածներից մեկի հեղինակն է, որը մեզ համար բացահայտում է, թե ինչպես այս ուշագրավ նմուշները հայտնաբերվեցին եւ իրենց տեղը գտան բրիտանական թանգարանում։ Ինչպես գիտեք, ցուցահանդեսը կազմակերպվել է Հայաստանյան կառավարության, Միացյալ Թագավորության եւ մեր դիվանագիտական ներկայացությունների մեծ աջակցության շնորհիվ։ Եվ այսօր մեզ համար մեծ պատիվ է, որ բանախոսությանը ներկա է Միացյալ Թագավորության դեսպան, արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Ջոն Գալահերը, որին ուզում եմ սիրով փոխանցել ձայնը ողջույնի խոսքի համար, խնդրեմ սիրով։ Thank you very much, Director Pogosyan. Վարեց բոլորին. It's a real pleasure to be here today to join you for, I think this is the third event, the third lecture linked to this exhibition. Around this exhibition. Okay, second lecture, but wonderful to be back. It's international lecture, but also we had local investigations around it. So I see. I think the second international. Very good. Please finish. Okay, so yes, it's wonderful to be here, and I'm delighted that we have another expert on Anahit here with us, Dr. Gunning, who's come from the UK to talk to us a bit more about the origins of Anahit, and which I'm sure will be fascinating. Շնորհակալություն պարոն Պողոսյան, հարգելի գործընկերներ, հարգելի ներկաներ, ինձ համար իսկապես մեծ պատիվ եւ ուրախություն է այսօր այստեղ գտնվել Հայաստանի պատմության թանգարանում, հենց այս կարևոր բանախոսության շրջանակներում մեծ պատիվ է, որ այսօր հյուրընկալում ենք Տիկին Գանինգին, որը բրիտանական թանգարան է ներկայացնում եւ ավելի մանրամասն կերպով ներկայացնելու է Անահիտ Աստվածուհու գլխի պատմությունը, թե որտեղից է ծագում եւ ինչպես է հասել բրիտանական թանգարան. And it's really wonderful to be here to celebrate again this cultural collaboration, which I think is really, really valuable to both deepen our understanding of each other as countries and to share our knowledge of each other's cultures as well. I think this is a really good example of how cultural diplomacy really builds bridges between our two countries. Ինձ համար իսկապես գերագույն հաճույք է այսօր ձեզ հետ այստեղ կարևորելու եւ տոնելու այն մշակութային համագործակցությունը, որ առկա է այս երկու պետությունների միջեւ, որտեղ սա վառ օրինակն է նրա, թե ինչպես է մշակութային դիվանագիտությունը հնարավորություն տալիս կապեր եւ կամուրջներ ստեղծելու երկու երկրների միջեւ, դրանով հնարավորություն տալով այդ լեզվամշակույթներին ինչպես ճանաչելու մեկը մյուսին, այնպես էլ գնահատելու իրենց ունեցածը. And so I'm really grateful to the National History Museum here in Armenia, as well as the British Museum, for coming together to make this exhibition happen. And I'm really grateful for Dr. Gunning for coming here and for sharing her knowledge of this subject and helping us deepen our appreciation for what is a really fantastic piece. Ես իսկապես շնորհակալ եմ բրիտանական թանգարանի եւ Հայաստանի պատմության թանգարանի միջև այս համագործակցության համար եւ շնորհակալ եմ, որ Տիկին Գանինգը պատրաստակամություն է հայտնել անձամբ Հայաստան եւ ձեր ուշադրությանը ձեր դատին ներկայացնել այս կարևոր բանախոսությունը, որը հնարավորություն կտա ել ավելի խոր կերպով գնահատել այս կարևոր նմուշի արժեքը.
So if you haven't already seen Anahit, I encourage you to see it. If your friends and family haven't yet seen it, please encourage them to see it. And I think it's something that we can all appreciate as a wonderful work of art, a really important symbol of Armenia, and I think also an important symbol of our cooperation and a strong relationship. And I hope this will be the first of many future exhibitions. Հետևաբար, եթե դեռ հնարավորություն չեք ունեցել անձամբ այցելելու եւ տեսնելու Անահիտ Մայրաստվածության գլխի ցուցանմուշը, անպայման այցելեք, ձեր ընկերներին եւ բարեկամներին եւս խորհուրդ տվեք այցելել եւ տեսնել, որտեղ կարծում եմ, որ վառ օրինակը եւ մունետիկն է ինչպես հայկական մշակույթի, այնպես էլ նշանն է եւ սիմվոլը այս համագործակցության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ պարոն դեսպան, այս համար միշտ պատիվ է եւ նաեւ շատ ուրախ ենք, որ մշտապես մեր կողքին եք այս միջոցառումներին եւ նաեւ ամբողջ ցուցահանդեսի ընթացքում զգացել ենք նաեւ ձեր աջակցությունը։ Եվ ուզում եմ եւ ես եւս շնորհակալություն հայտնել Տիկին Գանինգին, որը մի հետաքրքիր ու շատ ուշագրավ հետազոտություն է արել բրիտանական թանգարանի արխիվներում եւ նաեւ Լոնդոնի համալսարանական քոլեջի դասախոս լինելով կարողացել է նաեւ նկարագրել իրադարձությունները ավելի լայն կոնտեքստում։ Այնպես որ այսօր շատ ուշագրավ հետաքրքիր դրվագներ ենք բացահայտելու այս կարևոր ցուցադրության շրջանակներում եւ նաեւ շատ հարցեր գտնել նաեւ ձեր պատասխանը, որովհետեւ այս ընթացքում օրինակ ինձ էիք անդադ հարցնում հաջող դրան ինչպես պատահեց, այստեղ է նաեւ այն մարդ, ում կարող եք ձեր հարցերը ուղղել։ Շնորհակալություն, խնդրեմ։ Thank you so much. Thank you for this invitation. I hope you'll enjoy the lecture. It's what I've done a little introduction of the history of collecting to make you understand how it was possible to have the international picture that allowed this set to arrive to the British Museum. So we'll start from the beginning of things to arrive to Satala in about a quarter of an hour of introduction. That's yours. Okay. Շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ ողջույն հարգելի ներկաներ։ Հուսամ այն ինչ որ ներկայացնելու եմ իսկապես ձեզ համար շատ հետաքրքիր կլինի, ասեմ որ սկզբում ներկայացնելու եմ ներածությունը հենց Անահիտ Աստվածուհու այս ցուցանմուշի պատմության, խոսել եմ նրա մասին, թե հավաքածուներն ընդհանրապես նախկինում ինչպես են ձևավորվել, ինչպես են հավաքվել, ներածական մասը ներկայացնելուց հետո արդեն կանդրադառնանք Անահիտին։ Okay, so as I've already said, thank you to David for this wonderful invitation. I would have never thought of being here one day to talk about this when I was doing this research, and in a way it's wonderful to see how this kind of research results into this kind of soft diplomacy of getting two countries together over a piece of cultural history. So, before I start the lecture, I should explain what I do and how I came to learn about the events I will be talking about today. As I said, I'm a senior research fellow at University College London. We're doing one line by one line, and I'm also an ICOM Asiatics board member. Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ազգային պատմության թանգարանի տնօրեն պարոն Պողոսյանին այս հնարավորությունը ինձ ընձեռելու համար, երբ որ հետազոտությունն իրականացնում էի, իսկապես հետաքրքրված էի իմ հետազոտությունը այլ լեզվամշակույթում, այլ համատեքստում ներկայացնելով եւ ինձ համար իսկապես մեծ ուրախություն է, որ այսօր իմ հետազոտությունը հնարավորություն է տվել այդ փափուկ դիվանագիտության մասը են դարձնել, տեսնել
այն կարծես կամուրջ երկու ժողովուրդների, երկու հաստատությունների միջև։ Նախքան բանախոսությունը ներկայացնելը, ուզում եմ նախ ներկայանալ, ես Լոնդոնի համալսարանական քոլեջի ավագ գիտաշխատող եմ եւ նաեւ ICOM-ի էթիկայի խորհրդի անդամ։ Okay. I am a cultural historian specializing in the history of collecting and museum formation. And beyond this, I'm also a passionate advocate of the protection of cultural heritage from man-made natural disaster and for its use in building resilience and community at risk. Ես մասնագիտությամբ բնագիտության պատմաբան եմ, բնագիտության պատմությունն եմ ուսումնասիրել եւ հիմնականում հետաքրքրված եմ հենց հավաքածուների եւ թանգարանների ձևավորմամբ եւ ստեղծմամբ։ Ասեմ նաեւ, որ ջատագովն եմ հենց մշակութային ժառանգության պահպանության եւ հենց մարդածին եւ բնական աղետների դեմ եւ ընդհանրապես տարբեր համայնքներում ռիսկերի դեմ դիմացկունության, դիմակայանության զարգացման։ The specific remit of my research is to understand how the use of diplomacy helped the formation of collections for national museums and how these acquisitions were perceived by the provenance countries. Իմ այս հետազոտության հիմնական օբյեկտը հասկանալն է, թե դիվանագիտությունը, հենց քաղաքական դիվանագիտությունը ինչպես է ծառայել հավաքածուների եւ թանգարանների ձևավորմանը եւ նաեւ տեսնել, թե այս ձեռքբերումները, հավաքածուների ձեռքբերումները Անգլիայի կողմից ինչպես են ընկալվել հենց ծագման աղբյուր երկրներում։ And indeed, my PhD examined the function and scope of the British Consular Service in the Eastern Mediterranean, and in particular in the Aegean island, in the post-Napoleonic era, when Britain had the protectorate of the Ionian Islands. Իմ հետազոտության խնդիրներից է նաև վերլուծել այն, թե ինչ դեր է ունեցել բրիտանական հյուպատոսական առաքելությունը արևելյան միջերկրածովյան երկրներում, հատկապես հենց Էգեան ծովի հատվածում եւ հասկանալ, թե հետ նապոլեոնական շրջանում բրիտանական պրոտեկտորատը ինչ դեր է ունեցել հենց հոնիական կղզիներում։ As well as the political and diplomatic functions, the procurement of artifacts in an era of development of public museum in Europe gradually became one of the fundamental aspects of the consular work in this part of the world. Քաղաքական եւ դիվանագիտական առաքելությունները եւ դրանց գործառույթները ուսումնասիրելիս ես ուշադրություն եմ դարձել նաեւ նրան, թե նմանատիպ հնությունների եւ արվեստի գործերի ձեռքբերումը Եվրոպայում թանգարանների ձևավորմանը զուգահեռ ինչպես է դառնում հենց հյուպատոսական առաքելության կարևորագույն եւ ինտեգրալ մասը։ And in fact, the story of the journey of the head of Anahit, otherwise known as the Satal Aphrodite, from its point of discovery in Sadak in 1872 to the British Museum in London in just under 1 year, emerges from original consular documentation held at the British Museum. Հետաքրքիրն այն է, որ Սատաղյան Անահիտի ողջ պատմությունը Սատաղում 1872 թվականին հայտնաբերումից ի վեր մինչև բրիտանական թանգարան հասնելը, որը մոտ 1 տարի է տևել, հիանալի եւ շատ տեսանելի կերպով արտացոլված է հենց հյուպատոսական նամակագրություններում։ I was able to examine this documentation thanks to a knowledge exchange grant I obtained from UCL in 2019. The grant allowed a joint project with the museum to understand the best way to open access to their central and departmental archives. Ես հնարավորություն եմ ունեցել այդ նամակագրությունը եւ ընդհանրապես փաստաթղթերի գոյություն ունեցող փաստաթղթերի աճտեմարանը հենց Լոնդոնի համալսարանական քոլեջի կողմից 2019 թվականին ինձ հատկացված դրամաշնորհիվ, որը հնարավորություն է տվել հասկանալ, թե օրինակ կենտրոնական եւ կոնկրետ ստորաբաժանումներին պատկանող արխիվների այս նյութերին ինչպես կարելի է լավագույնս հասանելիություն ձեռք բերել։
It was the first step in an ongoing project with colleagues from UCL and the Academy of Athens and ministerial archives and museums in Athens and Cairo to understand how the spoliation of antiquities destined to European museums was seen and recorded in countries of provenance. Սա իրականում ավելի լայն մասշտաբներ ունեցող համագործակցության հետազոտության մի մասն էր, որի շրջանակներում Լոնդոնի համալսարանական քոլեջի եւ Աթենքի ակադեմիա, ինչպես նաեւ նախարարական եւ թանգարանային արխիվների եւ Աթենքի եւ Կահիրեի համալսարանների միջև համագործակցության փորձում ենք տեսնել, թե ինչպես են թալանված բռնի կերպով արգրավված այդ կարևոր ցուցանմուշները հասել թիրախ երկրներ, այսպես ասած, եւ ինչպես են ընկալվել եւ ինչ գրություններ կան դրանց ծագման մասին. In our research, we decided to locate and examine part of the documentation relating to diplomatic involvement in the collection of antiquities in Ottoman territory, from the Museum Foundation in 1753 until 1912. Մեր հետազոտության արդյունքում մենք փորձել ենք տեղակայել եւ ուսումնասիրել 1753-ից մինչեւ 1912 թվականներին Օսմանյան կայսրության տարածքում քաղաքական եւ հյուպատոսական ծառայության դերը հենց հնությունների հավաքագրման առումով. Among the sample items researched was the Satala head, an artifact for which the museum has a very large and complex set of documentation. Դե մեր իրականացրած սեմփլինգի մի մասն է նաև եղել հենց Սատաղյան Անահիտի գլուխը, որը մի ցուցանմուշ է, որի հասնելը բրիտանական թանգարան բավականին երկար եւ խառը գործընթաց էր եւ դրան վերաբերող բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք արժանի են ուսումնասիրության. The correspondence in the British Museum archives documents how, from the late 18th to the second half of the 19th century, diplomacy provided the underlying mechanism for the collection of antiquities by the imperial powers, establishing a pattern that continues to be applied in the arts and antiquities markets to the present date. Բրիտանական թանգարանի արխիվների այս կարևոր փաստաթղթերը շատ լավ ցույց են տալիս, թե 18-րդ դարի վերջից մինչև 19-րդ դարի կեսերը ինչ ներակա մեխանիզմներ են գործել հենց հյուպատոսական առաքելությունների շրջանակներում, որոնք հնարավորություն են տվել կայսերական ուժերը, այսպես ասած, օգտագործել այդ հավաքածուները ձևավորելու եւ հետո դրանց հիման վրա թանգարաններ կառուցելու համար. Եվ սա ժամանակի ընթացքում դառնում է մի մեխանիզմ, որը կարելի ասել սահմանում է հնությունների առուվաճառքի շուկան եւ ընդհանրապես հավաքածուների ձևավորման տրամաբանությունը. So to understand the story of how the satellite traveled from its fine spot in Armenian Turkey to London in the space of just 2 years, it is useful to understand the historical context of institutional collecting and how it was intertwined with political opportunity and diplomacy. Որպեսզի ավելի լավ կարողանանք հասկանալ, թե Սատաղյան Անահիտը ինչպես է հայկական Թուրքիայից հասել Անգլիա, ընդամենը 2 տարիների ընթացքում, կարծում եմ օգտակար կլինի նախ հասկանալ, թե ինչ պատմական համատեքստ է այդ ժամանակարկա եղել եւ թե քաղաքական եւ դիպլոմատիկ առաքելությունները որքանով են նպաստել այդ գործընթացին. The history of collecting for state museums dates back to the French Revolution and the post-revolutionary idea of educating the masses by creating a collection for the nation. Պետական թանգարանների կողմից հավաքածուներ ձևավորելը, ստեղծելը եւ որպես թանգարան ներկայացնելը իրականում սկիզբ է առնում հետ հեղափոխական Ֆրանսիայում, երբ մասսաներին, կարելի ասել հանրության լայն շրջաններին կրթելը հենց հավաքածուների միջոցով դառնում է կարևոր հետաքրքրություն. The British Museum had been founded in 1753 with the acquisition of Sir Anne Sloane's collections, a rich cabinet of curiosities of varied nature with a very few antiquities. I finish. Yet, its institutional collecting can be seen to have started in 1802
when the first Egyptian antiquities arrived there following the defeat of Napoleon in Egypt. Բրիտանական թանգարանը հիմնադրվել է 1753 թվականին Sir Hans Sloane-ի հավաքածուով, որը իրենից ներկայացնում էր հետաքրքրաշարժ առարկաների մի մեծ հավաքածու, որում իրական շատ քիչ թիվ էին կազմում, փոքր թիվ էին կազմում հնությունները, բայց արդեն հաստատութենական կերպով հավաքածուների ձևավորումը սկիզբ է առել 1802 թվականին, երբ որ եգիպտական հնությունները արդեն մեծ հոսքերով Նապոլեոնի պարտությունից հետո մուտք գործեցին Անգլիա. Napoleon was in many ways the architect of the modern concept of the museum as we know it today. His invasion of Egypt following the opening of the Louvre to the public in 1793 showed how a well-organized government machine could work to procure pieces of art and antiquities. Իրականում այսօր մեր իմացած թանգարանի մոդելի կերտման հիմքում հենց Նապոլեոնն է ընկած, որովհետև Եգիպտոս իր ներխուժումից եւ հետո 1793 թվականին Փարիզում Լուվրի թանգարանի բացվելուց հետո արդեն պարզ դարձավ, թե ինչ մեծ ներուժ ունի կազմակերպված կառավարումը եւ այդ մեքենան, կառավարչական մեքենան ինչպես կարող է ծառայել հնությունների եւ արվեստի գործերի հավաքագրման նպատակով. When he sailed from France to conquer Egypt in 1798, he brought an army of 38,000 officers and 16,000 sailors, but also 180 artists and natural philosophers who had the specific aim to look for, record and acquire antiquities for the National Museum. Երբ որ 1798 թվականին Նապոլեոնը ներխուժում է Եգիպտոս, որպեսզի գրավի երկիրը, նա իր հետ տանում է 38,000 սպա եւ 16,000 նավաստի, բայց նրանց ուղեկցում են եւս 180 արվեստագետներ եւ բնության, բնական փիլիսոփաներ, այդպես կարելի ասել, որպեսզի կարողանան ուսումնասիրել, արձանագրել եւ ձեռք բերել ազգային պատմության համար հնություններ. So Napoleon was astute enough to understand that it was important to frame this acquisition in legislative terms, formalizing the looting of artwork and antiquities within peace treaties, so that the artifacts would remain in France legally. Նապոլեոնը այնքան հեռատես էր, որ հասկանում էր այդ ամեն ինչը իրավական կոնտեքստում իրականացնելու կարևորությունը, որպեսզի ապօրինի կերպով ոչինչ տեղի չունենա. Դա կերաշխավորեր Ֆրանսիայում այդ հնությունների օրինական գոյությունը եւ երկարատևությունը. His defeat at the hands of the British in 1801 costed him the surrender of the monuments acquired in those lands. Under the terms of the capitulation of Alexandria, all of the statues and collections made for the French Republic became subject to the disposal of the generals of the combined army. I'll finish this piece. Sure. This was the origin of the first significant British collection of antiquities, comprising the Rosetta Stone, sarcophages, sculptures, and inscriptions that can still be seen at the British Museum today. This episode also marked the beginning of an unprecedented political race for the acquisition of antiquities for the newly created States Museums of Europe. 1801 թվականին բրիտանական ուժերը կարողանում են պարտության մատնել ֆրանսիական ուժերին եւ Ալեքսանդրիայի կապիտուլյացիայի պայմաններից մեկն այն էր, որ բոլոր արձանները, կոթողները եւ բոլոր հավաքածուները, որոնք այդ ժամանակ արդեն պատկանում էին Ֆրանսիայի Հանրապետությանը, պետք է ներկայացվեին համակցված ընդհանուր բանակի գեներալների տրամադրության, այսինքն դրված էին նրանց տրամադրության տակ։ Եվ կարելի ասել, որ սա բրիտանական թանգարանային հավաքածուներից առաջին խոշոր հավաքածուն էր, որի մեջ ներառված էր եւ Ռոզետա Ստոնը եւ սարկոֆագները, ինչպես նաեւ այլ քանդակներ եւ գրություններ, որոնք այսօր հանրության ուշադրության են ներկայացված բրիտանական թանգարանում։ Եվ կարելի ասել, որ սրանով սկսվում է հնությունների եւ կարևոր արվեստի գործերի հավաքագրման մի հսկայական քաղաքական մրցարշավ.
So to understand how this race was run, it is worth taking a short step back in time to 1764, when William Hamilton was appointed British attaché to the court of Naples at the height of the excavation unearthing the ruins of Pompeii and Ercolanum. Այս քաղաքական մրցավազքը ավելի լավ պատկերացնելու համար կարծում եմ մի քանի քայլ պետք է հետ գնանք պատմության քառուղիներով մինչև 1764 թվականը, երբ Վիլյամ Համիլթոնը Նապոլի կամ Նեապոլի իշխանությունում նշանակվեց որպես Բրիտանիայի կցորդ։ Դա այն ժամանակահատվածն էր, երբ ողջ բուրըն թափով տեղի ունենում հենց պեղումներ Պոմպեյում եւ Հերկուլանում։ In Naples, Hamilton managed to build a substantial collection of vases and antiquities, which he sold to the British Museum in 1772. This acquisition was transformative not only for the understanding of the classical world in general, but also for the formation of the taste in Britain. So, as you can see, I don't know where I put it. Barnaby, can you put the next slide? I'll interpret while you're doing that. Yes. Այս ընթացքում Համիլտոնը կարողանում է տարաների, կավե տարաների, կշերի եւ այլ հնությունների մեծ հավաքածու ձևավորել, որը հետո վաճառում է բրիտանական թանգարանին 1772 թվականին։ Եվ այս ձեռքբերումը իհարկե հեղափոխական էր, որովհետեւ այն նոր պատկերացում էր ձևավորում դասական աշխարհի մասին ընդհանրապես։ Եվ վերջի վերջո ձևավորում նոր ճաշակ եւ ընկալում հենց Բրիտանիայում։ So Hamilton sent vases to Wedgwood, who copied the design, creating a very influential chinaware. So this is the Portland vase, the original vase excavated in Naples. This is the Wedgwood chinaware. And the same neoclassical style was also used in the design of buildings in London. Next slide, please. So you can see the top of the building here in Regent Park, again came from the original design of the vase Hamilton sent to Wedgwood. And it demonstrated that a diplomatic position could provide real opportunities for collecting. Համիլթոնը ժամանակի ընթացքում այս կավե անոթներից ուղարկում է Wedgwood-ին, որը կարող է կրկնօրինակել դրանց ոճը եւ ձևը, եւ դրա հիման վրա ստեղծում շատ հետաքրքիր եւ գեղեցիկ սպասքի պարագաներ։ Եվ նեոկլասիկ այս ոճը հետո մեծ ազդեցություն է ունենում նաեւ Լոնդոնի ճարտարապետության վրա, շենքերից մեկը ներկայացված է Սահիկի վրա, եւ սրանով ցույց տալիս, թե ինչ կարեւոր դերակատարություն է ունեցել եւ կարող է ունենալ հյուպատոսական կամ ընդհանրապես քաղաքական կապը, քաղաքական հարաբերությունները նմանատիպ կարևոր նմուշների հավաքման եւ հավաքածուների ձևավորման հարցում։ Indeed, Hamilton's example inspired Thomas Bruce, 7th Earl of Elgin, appointed ambassador at the Sublime Porte in 1799 before leaving for Constantinople. Elgin consulted with his architect, Thomas Harrison, who suggested that he should adorn Broomhall, his new country house, with the sculpture of the Parthenon. Իրականում սա ոգեշնչման մեծ աղբյուր է դառնում հետագայում եւ Համիլտոնի այս օրինակը նաեւ ոգեշնչում է Թոմաս Բյուրսին, որը Էլգինի 7-րդ Earl-ն էր։ Նա նշանակվել է Օսմանյան կայսրությունում որպես դեսպան 1799 թվականին, նախքան Կոստանդնուպոլից մեկնելը, եւ դրանից հետո Էլգինը ուրեմն խոսում է իր սեփական ճարտարապետի Թոմաս Հարիսոնի հետ, ով առաջարկում է, որ Broomhall-ի իր ամառանոցը հենց ձևավորի ավշուտ զարդարի Պարթենոնյան արձաններով։ So Elgin, I won't say much about this, but Elgin justified this most famous spoliation in a memorandum, which entirely avoids the mention of legislation, as there was none, or the matter of permission. Ես շատ չեմ խոսի այս նախաձեռնության մասին, պարզապես կարող եմ ասել, որ իր հուշագրերում նա խոսում է այսպես ասած թալանի կամ բռնագրավման մասին եւ որևէ կերպով չի հիշատակում հենց գործող օրենսդրությունը, որովհետեւ այդ ժամանակ որ ոլորտը վերահսկող այսպես ասած որևէ օրենսդրություն այսպես թե այնպես չկար։
եւ ընդհանրապես նախապես ձեռք բերված թույլտվության մասին եւս որևէ նշում չի արվում։ So in the memorandum we read, it required the whole of Lord Elgin influence at the port, very great sacrifices and much perseverance to remove them, but at length he succeeded. Հուշագրում ասվում է պահանջվեց Լորդ Էլգինի ողջ ազդեցությունը, հա, Օսմանյան կայսրությունում նա ստիպված եղավ մեծ զոհողությունների գնալ եւ մեծ տոկունություն ցուցաբերել, որպեսզի կարողանա դրանք այնտեղից հանել, բայց վերջում հաջողվեց։ So Elgin relied on private funds, on his own funds, yet it was his official position that enabled him to obtain the firman, so the permission, creating a grey area where monuments and archaeological pieces of high cultural value could be taken in an official capacity but sold privately. Էլգինը սա ամբողջությամբ արեց հենց անձնական անհատական միջոցներով, բայց ամեն դեպքում տեսնում ենք, որ իր պաշտոնեական դիրքը հաստիքը ծառայեց հենց դրան։ Նա կարողացավ մի այսպիսի գործ միջավայր ստեղծել, որտեղ կոթողները, հուշարձանները եւ ընդհանրապես օրինակ հնագիտական արժեք ունեցող առարկաները, որոնք մեծ արժեք ունեին, կարող էին ձեռք բերվել հենց պաշտոնեական կարողություններից ելնելով, բայց հետո վերավաճառվելու նպատակով։ He failed to profit financially from the marbles, ending up almost bankrupt and with a collapsed marriage in the process, and with the government imposing an acquisition price that barely covered his costs. Ժամանակի ընթացքում ամեն ինչ փոխվեց, նա չկարողացավ ֆինանսապես որևէ օգուտ քաղել մարմարների այդ վաճառքից, ամուսնությունը եւս խարխլվեց եւ կառավարությունը ձեռքբերման համար այնպիսի գիներ առաջարկում, որը կարելի ասել մի կերպ ծածկում էր իր ծախսերը։ We also know that such was the outrage in Greece for Elgin's spoliations that the first act passed by the Greek National Assembly in 1827 was a prohibition on the export of antiquities, followed by the first legislation on antiquities in 1834. Էլգինի այս գործողությունները այնպիսի բարկության տեղիք են տալիս Հունաստանում, որ 1827 թվականին Հունաստանի ազգային ժողովը օրենսդրական ակտ է ընդունում, որով սահմանափակում է հնությունների ելքը երկրից դուրս, իսկ 1834 թվականին արդեն մշակվում է այդ ոլորտը կարգավորող առաջին օրենսդրություն։ So from that moment and until the establishment of the School of Archaeology in the second half of the 19th century, the territory of Greece became out of bounds for collecting. Antiquities were excavated to remain in Greece, with a relatively small selection of duplicates granted permission to leave for use in teaching collections. Այս պահից ի վեր մինչև ճարտարապետական դպրոցների հիմնումը Հունաստանում թանկարժեք իրերի եւ հավաքածուների դուրս բերումը Հունաստանից խիստ սահմանափակվեց եւ ցանկացած հայտնաբերված հնություն կամ առարկա պետք է մնար Հունաստանում, միայն կրկնօրինակներն էին թույլատրվում երկրից դուրս հանել, հենց ուսուցողական նպատակներով ստեղծված հավաքածուների միջոցով։ In this context, other territories in the Ottoman Empire became the primary focus of interest to procure antiquities for European museums. In those lands, legislation was inexistent, and permission therefore depended on the whims of the local or provincial governors. Սրա արդյունքում հավաքածուներ կազմողները իրենց ողջ ուշադրությունը կենտրոնացրին Օսմանյան կայսրության այլ տարածքների վրա, որտեղ օրենսդրություններ եւ իրավական ակտեր գոյություն չունեին, ոլորտը բաց էր եւ իրականում թույլտվություն ստանալ չստանալը լիովին կախված էր տեղական ինքնակառավարման մարմնի, մարզպետի, նահանգապետի կմահաճույքից։ Elgin's example inspired Henry Salt, appointed Consul General at Alexandria in 1815, thanks to recommendation from his protector, Lord Valencia, and a trustee of the British Museum, Sir Joseph Bank, with a semi-official request to look for and possibly acquire antiquities for the museum. Էլգինի
օրինակը ժամանակի ընթացքում շատ է ոգեշնչում Henry Saltին, որը այն ժամանակ Lord Valencia was the name, right? Lord Valencia-ի խորհրդով 1815 թվականին Ալեքսանդրիան նշանակում է որպես գլխավոր հյուպատոս։ Եվ եւս մեկ այլ անձկար Sir Joseph Banks-ը, որը բրիտանական թանգարանի հոգաբարձուներից մեկն էր, կիսապաշտոնական, ոչ այնքան պաշտոնական խնդրանքով են հանդես գալիս, որպեսզի հնարավորության դեպքում թանգարանի համար հնություններ հավաքեն։ The first antiquities legislation in Egypt dates back from 1835, so salt, operating roughly 15 years before that, did not need any permission to excavate and to send pieces back to England. Banks' original request had made him believe that direct sales to the museum would be easily achieved and help him to create a private pension. Եգիպտոսում հնությունների առողջարքի եւ հավաքական ոլորտը կարգավորող առաջին օրենսդրությունը մշակվել է 1835 թվականին, իսկ պարոն Սոլթը Եգիպտոսում գործունեություն է ծավալել մոտ 2 տասնամյակ առաջ, որը որևէ կերպով չի խոչընդոտել ուրեմն պեղումների իրականացումը եւ դրանց արդյունքում հայտնաբերված ուրեմն հնությունների տեղափոխումը Անգլիա եւ Banks-ի կողմից Սոլթին ուղղված այս խնդրանքը ուղիղ կերպով վաճառելու թանգարաններին գոնե նրա աչքերում հեշտ իրականանալի մի գործ էր թվում եւ նա համոզված էր, որ հնարավորություն կտա հետո, այսպես ասած, լավ թոշակը ապահովել։ So Salt employed Giovanni Battista Belzoni, an Italian engineer with an unusual ability to locate tombs, and over 3 years they built up multiple collections, which he proposed at various stages to the British Museum. Սոլթը սկսում է համագործակցել Giovanni Battista Belzoni-ի հետ, որը իտալական ծագում ունեցող ճարտարագետ էր, ինժեներ, որը մի շատ տարօրինակ կամ յուրահատուկ ասեմ, յուրահատուկ կարողություն ուներ դամբարաններ հայտնաբերելու եւ 3 տարիների ընթացքում մի քանի հավաքածու են կարողանում կազմել միասին, որը հետո փուլ առ փուլ առաջարկվում են բրիտանական թանգարանում։ In an error of judgment, however, Salt sent a description of the antiquities with an attached price list to William Hamilton at the British Museum, not only causing offense, but also alienating the very people who were supposed to acquire them. The correspondence in the Egyptian Antiquities Department reveals the picture of a fractured relationship in which the trustees, having lost trust in Salt, reluctantly acquired only some of his pieces. Սոլթը, պարոն Սոլթը այդ ժամանակ մի սխալ քայլ է թույլ տալիս հնությունների նկարագրերի հետ բրիտանական թանգարանի իր գործընկերոջը Ուիլյամ Համիլտոնին է ուղարկում նաև գնացուցակ, դրանով խիստ վիրավորելով պարոն Համիլտոնին եւ մյուսներին բրիտանական թանգարանում, վիրավորանքից բացի նաև խզելով արդեն գոյություն ունեցող համագործակցությունն ու կապը եւ եգիպտական հնությունների բաժնի նամակագրությունները ցույց են տալիս, որ իսկապես այդ քայլից հետո նրանց հարաբերությունը տուժում է, կապը խզվում է եւ պարզապես բրիտանական թանգարանը համաձայնում է, այսպես ասած, ձևի համար մի քանի հնություն ձեռք բերել եւ բավարարվում է այդքանով։ So in contrast with Elgin, Salt had been asked to procure antiquities. Like Elgin, he had used his diplomatic status to this end, and like him, he was unable to profit substantially from the sale of the antiquities or to receive any personal benefit. However, the importance of Salt is that he demonstrated that even a consular appointment could be used to get antiquities. Ի տարբերություն Elgin-ի, Salt-ին անձամբ խնդրել էին, որ հնություններ հավաքի հենց թանգարանում ցուցադրության նպատակով, բայց Elgin-ի պես նա օգտագործում է իր հյուպատոսական առաքելությունը, իր պաշտոնեական դիրքը այս նպատակին հասնելու համար։ Նրա պես նա վերջում չի կարողանում որևէ մեծ եկամուտներ ձեռք բերել սրա արդյունքում, բայց սա վառ օրինակն է նրա, որ փաստորեն մարդ կարողացել է օգտագործել իր պաշտոնեական դիրքը, իր կարողությունը, իշխանությունը սա կյանքի կոչելու համար։
We do this in two chunks. Okay, so it is with Austin-Henry Layard in 1849 that we start to see a clear way forward. Layard was only a young traveler unconnected with the diplomatic service when he arrived in Mosul. Yes, it was precisely his engagement with antiquities to determine his subsequent career as a diplomat and politician. Starting with excavations thanks to an initial grant of 100 from Sir Stratford Canning, at the time British ambassador at Constantinople, and a minor embassy appointment to officialize his position, Layard discovered two palaces on the very first day. Սայլը տեղից շարժվում է միայն 1849 թվականին, երբ որ Օստին Հենրի Լեյարդը, որը որևէ հիպատոսական առաքելության նշանակված չէր, պարզապես ճամփորդող էր, հայտնվում է Մոսուլ քաղաքում, Իրաքի, եւ հենց իրականում արդեն հնությունների հետ ունեցած առնչությունն ու կապն են, որ նրան հետո հասցնում են հիպատոսական դիվանագիտական դիրքի։ Իր առաջին պեղումները սկսում է Sir Stratford Canning-ի կողմից ստացված 100 ֆունտ գրանտի դրամանշնորհի միջոցով, որը այն ժամանակ Կոնստանդնուպոլսում Բրիտանիայի դեսպանն էր։ Նա նշանակվում է դեսպանատանը հիպատոսական ծառայության բավականին կրտսեր պաշտոնի եւ առաջին իսկ օրը պաշտոնավարման անմիջապես հայտնաբերում երկու պալատ։ So his own account of the excavation, the book Nivet and His Remains, promoted the idea of that the Victorians were unearthing the very archaeological remains that confirmed the stories of the Bible and captured popular imagination on a grand scale. The success of the book was instrumental in convincing the British Museum to conduct further excavations. So this is the first time the museum starts to do excavations as a museum. A letter in the Department of Middle East, dated 1849, explains, however, that in order to continue, Layard asked for an understanding from government that his service to the trustees would count as a seniority in the diplomatic profession. Նա այս պեղումներին վերաբերող իր ողջ փորձառությունը զետեղում է իր գրքում Նինվեն եւ իր ավերակները, այսպես է կոչվում, որը ջատագովում էր առաջ էր տանում այն գաղափարը, որ վիկտորիանականները այդ ժամանակ միակն էին, որոնք պեղումների հնագիտական աշխատանքների միջոցով հայտնաբերում եւ ապացուցում էին աստվածաշնչյան պատմությունները։ Եվ սա է իրականում հնարավորություն տալիս հետո կարելի ասել այնպես ջատագովություն իրականացնում, այնպիսի լոբիինգ իրականացնում, որ հնարավոր լինի հետագայում նոր ուրեմն պեղումների եւ հնագիտական աշխատանքների համար ֆինանսական միջոցներ ձեռք բերել, բայց նա շատ լավ հասկացնում է իշխանություններին, որոնց իդեպ ծառայում էր, որ այդ աշխատանքը իրականացնելու համար ակնկալում է պաշտոնի բարձրացում։ So, very quickly, another entry in the British Museum letter books reveals that Layard was appointed paid attaché at Constantinople in 1849, and the entry states, when the trustees' proposals are known, Palmerston will instruct Canning to approach the port. So this time we see a direct link between Layard's diplomatic appointment and his task to collect antiquities for the British Museum. Բրիտանական թանգարանում պահվող մեկ այլ նամակից պարզ է դառնում, որ 1849 թվականին Լեյարդը Կոնստանդնուպոլսում նշանակում է որպես վճարվող կցորդ, որի աշխատավարձը այն ժամանակ 250 ֆունտ էր տարեկան։ Այնտեղ ասվում է, որ երբ որ հոգաբարձուների առաջարկը արդեն ներկայացվի, Palmerstone կհրահանգի Քենինգին, որ մոտենա Օսմանյան իշխանություններին, մեծ դուր կգնա եւ արդեն կսկսի բանակցել սրա համար եւ սա առաջին փորձն էր հենց ուղիղ կապի հավաքածուներ ձևավորելու, հնություններով հետաքրքրված լինելու եւ արդեն դիվանագիտական առաքելություն կամ պաշտոնը օգտագործելու միջև։
So Layard's subsequent career clearly shows that an acceptable compromise could be reached in career promotion rather than by financial payment. And in fact, Layard served in Parliament on and off for almost 20 years, became Under-Secretary for Foreign Affairs. He had a lot of political appointments, and in 1878 he was knighted. When Layard retired in Venice, he was a famous and wealthy man. Layard's discoveries in Nimrud were helped by a complete lack of Ottoman legislation on the export of antiquities. Layardի պաշտոնի բարձրացումը կարիերայում հետագա զարգացումները վառ ապացույցն են նրա, որ իրականում կարելի է շահարկել ոչ թե ունեցած ֆինանսական միջոցները, այլ փորձել պաշտոնի բարձրացումը կարիերայի աճով, դա շահարկել հաջողության հասնելու համար իրականում նա բազմաթիվ պաշտոններ է հետո զբաղեցնում 20 տարի շարունակ պարլամենտի անդամ է եղել բազմաթիվ քաղաքական պաշտոններ է զբաղեցրել եւ անգամ 1877 թվականից մինչև 1880 թվականը եղել է Կոստանդնուպոլսում Անգլիայի դեսպանը եւ երբ որ արդեն թոշակի անցնում գնում Վենետիկ բավականին հարուստ եւ հանդահայտ մարդ է լինում նա մեծ հաջողությունների է հասնում նաեւ Նիմրուդում որը իրականում պայմանավորված էր Օսմանյան կայսրությունում հնությունների արտահանմամբ այսպես ասենք արտահանումը կամ առուցախը կարգավորող օրենսդրության բացակայությամբ So we start to arrive to the time of Anahit. The person who truly understood how to use a diplomatic appointment and the existing legislation for the benefit of the museum was Charles Thomas Newton, who was also instrumental in building a network of diplomat archaeologists who excavated and procured pieces for the British Museum. Բայց միակ մարդը, որը երևի լավագույնս էր հասկանում քո դիվանագիտական դիրքը կամ առաքելությունը օգտագործելու նպատակահարմարությունը հենց թանգարանի հետաքրքրություններից ելնելով դա Չարլզ Թոմաս Նյուտոնն էր, որը ելի որոշիչ դեր է խաղացել իր գործընկերների, դիվանագիտական կապերն օգտագործելով բրիտանական թանգարանի համար հնություններ եւ ցուցանմուշներ ձեռք բերելու հարցում So I would say about him that previous collectors had used their official position to build private collections, whilst he understood that he could use collecting to have a better position at the museum. Ի տարբերություն նախորդ կոլեկտորների, ուրեմն Չարլզ Թոմաս Նյուտոնը հասկացավ, որ իր պաշտոնեական դիրքը կարող է օգտագործել հենց թանգարանի համար, ոչ սեփական, ոչ մասնավոր հավաքածուներ ձեռք բերելու համար. So after working at the museum for 10 years, he resigned and applied for a diplomatic position. Let's shorten it a bit. 10 տարի թանգարանում աշխատելուց հետո նա թողնում է աշխատանքը եւ արդեն անցնում դիվանագիտական առաքելությունների. So he brought to his friend, Barnaby, can you change the slide? I've written once to announce to you, not the previous one, one of my oldest friends that I'm going to leave the museum, the previous one, having long been desirous to study archaeology in the Levant, I have, through my friend General Fox, asked for a small consulship, Mytilene, on the coast of Asia Minor, which Lord Grenville has given me at once in the kindest manner. Սա բարձ է դառնում իր անձնական նամակներից իր ընկերոջը գրում է, ասում է անմիջապես ուզում եմ քեզ գրել իմ հինավուրց եւ սիրելի ընկեր, որ ես հեռանում եմ թանգարանից շատ վաղուց ցանկանալով Լևանտում հնագիտական աշխատանքներ իրականացնել ես փորձել եմ դիմել իմ ընկեր գեներալ Ֆոքսին որ ինձ նշանակի կրտսեր հիպատոսական պաշտոնի Միթիլենեում որը գտնվում է փոքր Ասիայում եւ Լորդ Գրենվիլը իմ խնդրանքը կյանքի է կոչել
So, however, at the time of his appointment as vice consul in Mytilene in 1852, there was still not a clear understanding of the possibilities offered to a minor diplomat to build a collection. And the correspondence shows that Newton struggled to make his point of view understood and obtain attention. Սակայն երբ որ նա Միթիլենեում 1852 թվականին նշանակում է որպես փոխհյուպատոս, նա խորքային պատկերացում չի ունենում առայն թե ինչպես կարող է իր դիվանագիտական պաշտոնը օգտագործել հավաքածուներ ձևավորելու կամ հնություններ ձեռք բերելու նպատակով եւ Նյութոնի հետ նամակագրությունից բարձ է դառնում, որ Նյութոնին մոտ դեռ չի հաջողվում հասկացնել նրան, թե իրականում ինչ է ակնկալում, ինչ է ուզում. So it was thanks to the principal librarian, which is effectively the director of the British Museum, that Newton was able to achieve these transformative changes for the museum. He kept regular and constant correspondence with Panizzi from the Aegean, suggesting improvements like the division in departments, the separation of the natural history collection from that of antiquities, the creation of a gallery of pictures, the necessity of requesting grants from the government to finance excavations. It is from Newton's correspondence with Panizzi that we see the ideas and plans that will shape the museum as we know it today. Իրականում ավելի լուրջ քայլեր իրականացնել հնարավոր է դառնում միայն այն ժամանակ գլխավոր գրադարանավար Անտոնիո Պանիցիի շնորհիվ, որը հետո դառնում է հենց բրիտանական թանգարանի տնօրեններից մեկը։ Նա Պանիցիի հետ շարունակական նամակագրության մեջ էր եւ հենց նա է առաջադրել այնպիսի կարևոր բարեփոխումներ, ինչպիսիք են օրինակ կոնկրետ թեմատիկ բաժինների ստեղծումը կամ բնագիտական ցուցանմուշների տարանջատումը հնություններից կամ օրինակ նկարների պատկերասրահ ձևավորելը կամ օրինակ վերին էշելոններից ֆինանսական միջոցներ, գրանտեր հայցելը եւ այլն։ Նյութոնի հետ նրանց նամակագրությունը իրականում ծնունդ է տալիս այնպիսի կարևոր գաղափարների եւ պլանների, որոնք հետո թանգարանային ոլորտը կարելի ասել ոտքից գլուխ կերպափոխում են։ So incidentally, the newly announced redesign, this one of the western wings of the British Museum was announced last week, will redesign the rooms containing Newton's discoveries, including the one that contained the Satala head. Եվ բոլորովին վերջերս մենք լրիվ փոխակերպում ենք թանգարանի արևմտյան թևը, այսպես ասած, որը հիմնականում պարունակում է Նյութոնի ցուցանմուշներ, Նյութոնի կողմից ձեռք բերված հնությունները, որտեղ զետեղված է հենց Սատաղյան Անահիտի գլուխը։ So between 1852 and 1859, when he left the Aegean for Rome, Newton made discoveries at Budrum, Calymnus, Cnidus, and Branchides. In 1862, after 2 years in Rome examining the Campana collection, Newton finally returned to the museum as keeper of the newly created Department of Greek and Roman Antiquities, focusing on increasing and consolidating the collections. In 1863, he prepared a list of instructions for British consuls in the Aegean, which became part of their duties from the Foreign Office. 1852-ից 59 թվականները նա անցկացնում է Հռոմում, լքում է Էգեան ծովում իր առաքելությունը եւ կարևոր բացահայտումներ է անում Բոդրումում, Կալիմնոսում, Կնիդոսում եւ այլն։ 1861 թվականին կամպանայի հավաքածուն Հռոմում ուսումնասիրելու արդյունքում Նյուտոնը վերջապես վերադառնում է թանգարան արդեն որպես պահնորդ եւ ղեկավարում նոր ստեղծված հունական եւ հռոմեական հնությունների բաժինը եւ ավելի շատ կենտրոնանում հավաքածուները մեկտեղելու եւ դրանց ծավալները ընդլայնելու վրա։ 1863 թվականին նա բրիտանական արտերկրում բրիտանական հյուպատոսների համար այսպես ասած հրահանգների մի ամբողջ ցանկ է կազմում, որպեսզի իրենց առաքելության շրջանակներում դրանք կյանքի կոչեն հենց Էգեան ծովի հատվածում, որն էլ ժամանակի ընթացքում դառնում է արդեն Անգլիայի արտաքին դիվանագիտության հյուպատոսների ֆունկցիայի մի կարևոր մասը։
So, if the search for antiquities had been the focus of his own consular appointment, securing the continuation of his work in the Aegean when he returned to London became one of his priorities. So from London he oversaw the appointment of consuls in strategic locations where antiquities could be located and excavated. Իր հյուպատոսական առաքելության շրջանակներում հնությունների փնտրտուքը հնություններ ձեռք բերելը իր կարևոր ֆունկցիան էր, կարելի այդպես ասել, բայց այդ պաշտոնը թողելուց հետո նա չի շարունակում, հա, զենքերը վար դնել եւ այնպես է անում, որ Էգեան ծովի հատվածում եւ ընդհանրապես կարևորագույն կետերում նշանակվեն այնպիսի հյուպատոսներ, որոնք իր ուզածը կանեն, այսպես ասած, որպեսզի նրանք տեղակայվեն կարևոր վայրերում եւ հնարավորություն ստեղծեն պեղումներ անելու եւ կարևոր հնությունների ծագումը հայտնաբերելու համար. So the appointment and subsequent career of Alfred Biliotti, who will write the report on Anahit, and his collaboration with the British Museum were due to Newton. And Newton's use of consuls as agents to procure antiquities for the museum was so successful that in 1859, Edward Falconer, editor of the Museum of Classical Antiquities, wrote to Panizzi recommending that a gentleman should always be appointed to one of the Eastern consulates who is recommended by the Antiquarian Department of the British Museum. Alfred Biliotti նշանակումը եւ հետագա կարիերան իրականում կարիերան բրիտանական թանգարանի հետ պայմանավորված էին եւ իրականություն դարձան հենց Նյուտոնի շնորհիվ։ Նա այնքան լավ էր կարողանում, հա, դարձնել հյուպատոսներին այս առաքելության գործորդներ, որ 1859 թվականին Էդվարդ Ֆոլկները, որը դասական հնությունների թանգարանի խմբագիրն էր, հնագիտությանը վերաբերող բազմաթիվ գրքերի հեղինակ, հետո Պանիցին ուղված նամակներից մեկում ասում է մարդ պետք է միշտ պաշտոնի նշանակվի այդ արևելյան հյուպատոսություններում, որը կարելի ասել խորհուրդ է տրվում հենց բրիտանական թանգարանի հնագիտության կամ հնությունների բաժնի կողմից, այսինքն այդքան մեծ հեղինակություն էր արդեն. So all the events described so far were made possible thanks to the Ottoman policy that Professor Eldem Hedem describes as blissful indifference, explaining that in this particular juncture, historical juncture, the Ottoman Empire became more concerned about its own structural integrity than its antiquities. And this, coupled with a lack of legislation on this issue, permitted and closed an eye over an incredible race for the collection of antiquities in its territory during the 19th century. Այս բոլոր իրադարձությունները, որոնց մասին մինչ այս պահը խոսեցի, հնարավորություն են տալիս ազատ դաշտ ստեղծել այսպիսի գործունեության համար, չմոռանանք, որ Օսմանյան կայսրությունում չկար որևէ իրավակարգավորող ակտ կամ օրենսդրություն, որը խոչընդոտներ կստեղծեր, այս միջավայրը պրոֆեսոր Էլդեմ Էթեմը անվանում է խաղաղ հանգիստ անտարբերություն։ Եվ պատմության այս քառուղիներում, երբ որ Օսմանյան կայսրությունը ավելի շատ հետաքրքրված էր կառուցվածքային ամբողջականության պահպանմամբ եւ այնքան էլ տարված չէր հնություններով եւ օրենսդրության բացակայության հետ մեկտեղ, սրանք անտարբերության միջավայր են ստեղծում, որը թույլ է տալիս կամ ինչ որ առումով նաեւ դրդում է Օսմանյան իշխանություններին իրենց աչքը փակելու տեղի ունեցող գործընթացների վրա։ So, archaeological museums showed the power and reach of the Western empires, and by 1865 also the Ottoman Empire aimed to create its own museum. This change of policy coincided with the promulgation of the first legislation on antiquities and a changed attitude toward archaeological spoliations on its territory. Այդ ժամանակ հնագիտական թանգարանները կարծես վկայակոչում էին արևմտյան իշխանությունների ուժի եւ տարածվածության մասին եւ 1865 թվականին Օսմանյան կայսրությունն էլ է որոշում սեփական թանգարան ունենալ։ Եվ քաղաքականության այս փոփոխությունները հատկապես նրանից հետո, երբ հռչակվեց առաջին օրենսդրությունը ոլորտի կարգավորման, էականորեն փոխում են հնագիտական այս թալանի լանդշաֆտը։
So the Satella Aphrodite is a powerful example of the history explained so far, useful also to understand how legislation impacted on collecting. Սատաղյան Աֆրոդիտեն, այդ ժամանակ այդպես էր կոչվում, լավագույն եւ շատ տեսանելի օրինակն է նրա, թե ինչպես են այս օրենսդրական փոփոխությունները ձևավորել այս ոլորտը եւ ինչպես են դրանք փոխել ընդհանրապես հավաքածուների ձևավորման մշակույթը. So the story of how in 1873 this head came to be in the British Museum is revealed through correspondence in the Castellani and Biliotti paper. Biliotti is the man I talked about before, in the archives of the Department of Greece and Rome, through the minutes of trustee meetings in the Central Archive, in correspondence with William Gladstone, Prime Minister of Great Britain, at the British Library, and in acquisition letters at the Victoria and Albert Museum archives. I finished this part. The extraordinary efforts made to acquire the Satella Aphrodite make it an excellent example of successful attempt to circumvent emerging legislation within the Ottoman Empire. 1873 թվականին Անահիտ Աստվածուհու Բրիտանիա հայտնվելու պատմությունը շատ լավ երևում է բրիտանական թանգարանի արխիվային փաստաթղթերում. Շատ լավ երևում է Բիլիոտի եւ Կաստելյանի միջև նամակագրության մեջ, որոնք հիմա պահվում են Հունաստանի եւ Հռոմի բաժնում, ինչու՞ չէ նաեւ կենտրոնական արխիվի հոգաբարձուների հանդիպումների արձանագրություններից կան եղել է նամակագրական կապ Վիլյամ Գլեդստոնի եւ Վիկտորիա եւ Ալբերտ թանգարանի միջև այդ թանգարանի արխիվներում դա եւս պահվում է եւ սա վառ օրինակն է նրա, թե իրականում ինչքան մեծ հաջողությամբ են պսակվել այս ջանքերը շրջանցելու Օսմանյան կայսրությունում արդեն իսկ ուժի մեջ մտած օրենսդրությունը. So the head and the matching bronze hand that you see upstairs were found in Sadak, ancient Sadala, in the Trabzon province of northeastern Turkey, formerly part of Armenia, but their point of contact with the British Museum was the acquisition in Rome of the collection of Italian goldsmith and collector Alessandro Castellani. Գլուխը եւ դրան ամբողջությամբ համապատասխանող նախաբազուկը հայտնաբերվել են Սատաղում, նախկինում Սատալա է կոչվել, Թուրքիայի հյուսիսարևելյան հատվածում գտնվող Տրաբզոնի մարզի գյուղ է, նախկինում եղել է Հայաստանի մի մաս, բայց բրիտանական թանգարան առաջին անգամ հայտնվել է կամ թանգանի կողմից ձեռք բերվել է, եղել է Ալեսանդրո Կաստելյանի շնորհիվ Հռոմից. Ալեսանդրո Կաստելյանին իտալացի goldsmith. So Castellani had offered his entire collection of gold and silver ornaments and gems to the British Museum in 1865. Despite having immediately received an offer of £20,000 subject to the approval of Parliament, in 1869 he was still waiting for the money to come through. 1865 թվականին Կաստելյանին արդեն իսկ առաջարկել էր բրիտանական թանգարանին ձեռք բերել իր ոսկյա եւ արծաթյա զարդերի հավաքածուն։ Հենց տեղում բրիտանական իշխանությունները առաջարկում են 20,000 ֆունտ դրա համար, բայց դա դեռ սպասում էր ազգային ժողովի հաստատմանը եւ 4 տարի անց դեռ 1869 թվականին նա դեռ սպասում էր գումարի հաստատմանը. So, to unlock the impasse, Layard, the man we talked about before in 1947, suggested exhibiting the collection at the South Kensington Museum, which is the current Victoria and Albert Museum, negotiating a payment of £500 toward the expense of shipping the gold to London. But getting wind of Castellani's desire to sell abroad, the newly formed Italian government sent officials to seal his cabinet, so to block the export, pending an offer of acquisition by the Italian state.
Որպեսզի սա էլը տեղից շարժվի, Լեյարդը առաջարկում է այն ժամանակ հարավային Քենսինգտոնի թանգարանին, որը հիմա Վիկտորիա եւ Ալբերտ թանգարանն է, ցուցադրություն համադրել, այսպես ասած, այդ հավաքածուի հիման վրա, եւ դրա համար առաջարկում 500 ֆունտ, որպեսզի կարողանան նավով այդ ոսկեղենը հասցնել Լոնդոն։ Բայց Իտալիայի կառավարությունը հասկանում է Կաստելյանի մտադրությունը վաճառելու վերջնական այդ ողջ հավաքածուն եւ կարելի ասել ոստիկաններ, պաշտոնատար անձանց են ուղարկում, որպեսզի կողպեն ամբողջ հավաքածուն եւ դրանով կարելի ասել նոր առաջարկով են հանդես գալիս, որպեսզի Իտալիայի իշխանությունները ձեռք բերեն ողջ հավաքածուն։ So Castellani writes to Newton, the man we talked about just now, the consul that then became director, having taken into consideration your letter and the projects proposed to me to display my collection of ancient gold at the Kensington Museum, I was minded to accept when this morning I received a dispatch from the Ministry of Public Instruction who informed me to have given all necessary orders so that my collection of ancient gold, bronzes, terracottas must not be taken out of Italy. Նամակից մի հատված ասում է ձեր նամակը հաշվի առնելով եւ այն առաջարկը, որը ներկայացրել եք, հա, իմ հին ոսկեիրերի հավաքածուն Քենսինգտոնի թանգարանում ցուցադրելու համար ես կհապաղեմ առաջարկն ընդունել, որտեղ այս առավոտ հանրային կառավարման նախարարությունից լույս ստացա, որի համաձայն պաշտոնատարանցինք ստացել են հրամաններ, կարելի ասել, սահմանափակելու իմ հին ոսկեայրերի, բրոնզի, տերակոտայի հավաքածուն Իտալիայից դուրս հանելու հնարավորություն։ And can you say, and the letter also says, and he cites the law that authorizes him to do so. Նամակում նա անգամ նշում է օրենքի համարը, որով պաշտոնատարանցինք ստացել են այդ թույլտվությունը։ So, Castellani had good reasons for his worries because legislation around the export of cultural artifacts and antiquities was already well established in the Italian state. Իրականում Իտալիայում արդեն ոսկյա հնությունների եւ այլ տիպի հնությունների ելքը սահմանափակող օրենսդրություն կար։ So, at the beginning of the 19th century, Pope Pio XVII Chiaramonti had tasked an abbot, Carlo Fea, appointed superintendent of excavations, to come up with a way to limit the illegal export of antiquities from the Papal States. 19-րդ դարի սկզբին Պիոս 7-րդ Chiaramonti Պապը հանձնարարում է Աբբա Կարլո Ֆեային, որը այն ժամանակ պեղումների վերակացու էր նշանակված կաթոլիկ եկեղեցու կողմից, այնպիսի իրավական շրջանակ ստեղծել, որը կսահմանափակի պապական պետություններից հնությունների ելքը։ Perhaps explain that this is important. I'm talking about this because from this concept we get the modern antiquities legislation. Fea developed the concept that important artifacts, either excavated or already in private collections, should be recognized as public goods and therefore unalienable, and so they could not be sold or exported because part of a common patrimony. Իրականում սա որոշիչ դեր ունեցավ ոլորտի հետագա զարգացումների համար, որովհետև ընդհանրապես հնությունների ոլորտը կարգավորող ժամանակակից օրենսդրությունները մեծամասամբ ոգեշնչված եւ ներշնչված են հենց սրանից։ Նա նոր կոնցեպտ է մշակում, որի համաձայն կարևոր ցուցանմուշները, որոնք հայտնաբերվել են երկրի տարածքում կամ արդեն մասնավոր հավաքածուների մասն են կազմում, ճանաչվում են որպես հանրային օբյեկտ, հանրային շահ եւ անօտարելի են։ Այսինքն նշանակում էր, որ դրանք չեն կարող վաճառվել կամ երկրից դուրս տարվել, որովհետեւ հանրային գերակայություն են համարվում։
So very quickly I'll shorten this. So this was called the Editto del Cardinal Camerlengo. In 1820 there was a new legislation on the basis of this edict, but these laws were taken up little by all the kingdoms in Italy, also to protect the goods coming out of the excavation of Volterra and later Pompeii and Ercolanum. And so they introduced the additional concept that all archaeological remains were the property of the civil society. Այս նախագիծը տեղ է գտնում Կամերլենգոյի հրովարտակում։ Դրա հիման վրա 1820 թվականի ապրիլին մեկ այլ հրովարտակ է ուրեմն հռչակվում, որով էլի թե մասնավոր թե ոչ մասնավոր հավաքածուները համարվում են հանրային շահ։ Սա էականորեն ազդում է նաև Վոլտերայից եւ Պոմպեից եւ Հերկուլանիումից հայտնաբերված հնությունների վրա եւ դրանից հետո բոլոր իշխանություններում եւ հարակից օրենսդրություններում, ասպես ասած, հնագիտական գտածոները համարվում են քաղհասարակության սեփականություն։ Okay, so I jump to Aldo. Although there wasn't an element of public utility in Castellani's collection, according to the contemporary legislation, the collection should not have left the country and should have been sold to the state, so could not be sent to England. Թեև Կաստելյանի հավաքածուում հանրային շահ ներկայացնող որևէ ցուցանմուշ չկար, բայց այդ ժամանակ գործող օրենսդրության համաձայն դրա ելքը երկրի տարածքից դուրս էլի սահմանափակվում է։ So the inspectors valued the collection at the equivalent of 24,000 for the goldware and 16,000 for the other piece of archaeological interest, which meant that the government would have had to spend the equivalent of 40,000 British pounds to acquire it. But instead they offered 20,000, and so Castellani was able to say no. And he immediately brought to Newton at the British Museum, telling him that after torturing him for 9 months, the government had realized that it was impossible for them to find the money to acquire this collection. Ինչա տեղ ունենում, տեսուչները գնահատում են իրականացնում, ոսկյա իրերը գնահատում են 24,000 ֆունտ, իսկ մյուս հնագիտական հետաքրքրություն ներկայացնող առարկաների ընդհանուր արժեքը 16,000 ֆունտ։ Սա նշանակում է, որ եթե Իտալիայի կառավարությունը ցանկանում է Կաստելյանի հավաքածուն ձեռք բերել, պետք է 40,000 ֆունտ վճարի, բայց առաջարկում են 20,000 ֆունտ դրա փոխարեն եւ իհարկե Կաստելյանին անմիջապես մերժում է եւ Նյուտոնին գրում ասում 9 ամիս ինձ տանջելուց հետո հասկանում են, որ որևէ կերպով չեն կարող այդքան գումար հավաքել, որպեսզի վճարեն իմ հավաքածուի համար, այդքան։ So he then wrote, so at last I am free to dispose as I like of my large collection of ancient gold, ornaments, gems, bronzes and other antiquities, the Italian government being unable to find the money to purchase it. Do you think you could obtain from the British government to have my collection sent to England on board of a state ship? Նա նամակ է գրում, որում ասում է վերջապես ես հնարավորություն ունեմ իմ հայեցողությամբ տնօրինելու հին անտիկ ոսկյա իրերի, թանկարժեք քարերի, բրոնզի եւ այլ հնությունների իմ հավաքածուն, որտեղ Իտալիայի կառավարությունը չի կարողացել անհրաժեշտ գումարը հավաքել այն ձեռք բերելու համար։ Ասում է ինչ ես կարծում, Բրիտանիայի կառավարությունից կարող ես այդ գումար հայթայթել, որպեսզի իմ հավաքածուն կարողանամ ձեր պետական իշխանական նավերից մեկի վրա ուղարկել Անգլիա, Լոնդոն։ And so his correspondence with Newton implies that eventually he literally smuggled the collection out of Italy. In fact, in another slide, Barnaby, please can you move it? He says, finally, the whole collection was shipped a few days ago on the HMS Defense and all is left for Malta. We managed a real coup d'etat with the custom officials here and managed to pass 41 big cases without inspection, but one can do great things with little money.
Փաստորեն Կաստելյանի եւ Նյուտոնի նամակագրությունից բարձ է դառնում, որ բառացիորեն մաքսանենք ճանապարհով երբեմն որոշ պաշտոնավորների կաշառելով նա կարողանում է երկրի տարածքից դուրս հանել իր հավաքածուն, ասում է վերջապես ողջ հավաքածուն մի քանի օր առաջ հնարավոր եղավ արքայական նավատորմին պատկանող defense նավով ուղարկել Մալթայից Անգլիա։ Նա ասում է Մաքսային ծառայողներից մեկի հետ մի իսկական հեղաշրջում արեցինք, մեզ հաջողվեց մոտ 41 մեծ արկղ առանց տեսչական ստուգման բարձրացնել բեռնել նավ եւ ուղարկել երկրի սահմաններից դուրս։ But still, after 1 year, no money. Let's say this. Բայց ամեն ինչ նորից փոխվում է 1 տարի հետո եւս էլի գումար չկա։ Until he wrote. Because ultimately the catalyst was an Hellenic bronze head with an accompanying hand that Castellani had purchased in Rome using 4,000 borrowed from the British collector Sir William Drake. And he says, Sir William Drake was so good as to lend me the sum of 4,000 to allow me to purchase a Greek bronze head from Thessalia, which, for the strongest sequence of coincidence, was sent for sale here in Rome and ended up in front of me. Այս ճահճացումից հետո իրավիճակը մի փոքր փոխել միայն հնարավորություն տալիս է հենց այս հելենական բրոնզյա գլուխը, որը ուղեկցում էր շատ նման ձեռքով, որը Կաստելյանին ձեռք էր բերել Հռոմում 4000 ֆունտով, որը ձեռք էր բերել Sir William Drake-ից, այստեղ նամակում ասվում է Sir William Drake-ը այնքան առատաձեռն էր, որ ինձ 4000 ֆունտ գումար տրամադրեց, որպեսզի կարողանամ Թեսալիայում հայտնաբերված այս հունական բրոնզե գլուխը ձեռք բերել։ Հետո շարունակում է ասելով, որ բախտի բերմամբ թե պատահմամբ դրվել է վաճառքի Հռոմում։ Հետո հայտնվել իմ առաջ։ So you have to explain that at this point I have to think about all that history of consuls and diplomats and obtaining antiquities, and this is how we start to understand the connection. Հիմա ուզում եմ, որ անպայման մտաբերեք այս դիվանագիտական խաղերի մասին ողջ ասածս, որը կարծում եմ ամեն ինչ իր տեղը կդնի արդեն։ So I have not been able to prove that Newton knew of the head as soon as it was excavated and put its acquisition as an incentive for the purchase of the entire Castellani collection by the British government, but what happens seems to imply that that is exactly what happened. Ես իրականում չեմ կարողացել որևէ ապացույց գտնել, որը ցույց կտար, որ Նյուտոնը արդեն լավ էլ գիտեր, թե իրականում ինչ արժեք եւ կարեւորություն ունի այս գլուխը, որը հայտնաբերվել է, բայց հետագա բոլոր իրադարձությունները հենց սրա մասին են վկայում։ Barnaby, one slide before, and in fact, Castellani's correspondence showed that at Newton's request, he was buying antiquities also from Charles Merlin, acting British consul in Greece. So we didn't put a slide for that. So So Castellani was buying from diplomats in Greece for Newton. Կաստելյանի եւ Նյուտոնի նամակագրությունից նաեւ բարձ է դառնում, որ Նյուտոնը նրան խնդրել էր նաեւ այլ դիվանագիտական պաշտոն զբաղեցնող մարդկանցից, օրինակ Հունաստանում Բրիտանիայի այդ ժամանակվա հյուպատոս Չարլզ Մերլինից ձեռք բերել հնություններ։ Նա փորձում էր բանակցել եւ կապերն օգտագործել հնություններ ձեռք բերելու համար։ So as soon as he heard about the head, Newton requested permission to visit Rome on his way back from Ephesus. He said, as Mr. Castellani has now in his possession a bronze head and other antiquities of extraordinary merit. Հենց որ իմանում է Աստվածության գլխի այս կարևոր ցուցանմուշի մասին, թույլտվություն է հայցում, որ Եփեսոսից տուն վերադառնալու ճանապարհին այցելի Հռոմ, որպեսզի կարողանա այդ հարցով զբաղվել, նամակում ասում է, քանի որ պարոն Կաստելյանին այս պահին անձամբ տնօրինում է բրոնզե գլուխը եւ շատ մեծ նշանակություն ունեցող այլ հնություններ։ So having been to Rome, he then wrote to the Prime Minister of Great Britain this letter.
This precious relic of the heroic age has been secured by Mr. Castellani and it is now offered with the remainder of his collection to the British Museum. I have recommended it in the strongest manner because it contains a bronze head of Venus of heroic size, which is to my mind the finest example of Greek work in metal I have ever seen. Նա Հռոմից Բրիտանիայի վարչապետ Ուիլյամ Գլեդստոնին 1873 թվականի փետրվարի 15-ին նամակ է գրում, ասում է հերոսական ժամանակաշրջանի այս թանկ մասունքը, որը այս պահին պարոն Կաստելյանի տնօրինության տակ է, իր հավաքածուի մյուս մասի հետ առաջարկվել է բրիտանական թանգարանին, ես իսկապես այսպես ասած խրախուսում եմ, առաջարկում եմ, որ հոգաբարձուները քննարկեն, այս հավաքածուն ձեռք բերելու հարցը, որովհետև հավաքածուն պարունակում է նաև հերոսական չափեր ունեցող Վեներայի արձանի բրոնզե գլուխը, որը իմ կարծիքով հունական քանդակագործության լավագույն օրինակներից է, մետաղից պատրաստված, որը երբևէ տեսել է։ And in fact, he said in the same letter, indeed, I might say the work which, in beauty of conception and mastery of execution, has most claim to rank next to the marbles of the Parthenon. I trust that the liberality of the government will enable us to secure this matchless head. Մեկ այլ նամակում ասում է, իսկապես կարող եմ ասել, որ այս գործը, այս աշխատանքը հղացման գեղեցկությամբ և իրականացման վարպետությամբ կարելի է դասել միայն Պարթենոնի մարմարների շարքին։ Եվ ես հույս ունեմ կամ վստահ եմ, որ կառավարությունը իր առատար ձեռնությամբ հնարավորություն կտա ձեռք բերելու նախադեպը կամ հավասարը չունեցող այս գլուխը։ So Newton became so obsessed with acquiring this head that he kept writing to the trustees and to the Prime Minister. In February, he wrote 3 times. So he wrote, the nose and mouth are perfect. The eyes have been filled with precious stones. The hair over the forehead and the front of the neck are well preserved. Նրա հիացմունքը այս գլխի հանդեպ այնքան է մեծանում ժամանակի ընթացքում, որ 1873 թվականի փետրվարին մեկ ամսվա ընթացքում 3 անգամ գրում է եւ հոգաբարձուներին եւ վարչապետ Գլեդստոնին։ Ասում է, որ քիթը եւ բերանը հիանալի վիճակում են, աչքերը լցված են եղել կամ աչքերի տեղում եղել են թանկարժեք քարեր եւ ճակատին եւ պարանոցի դիմային հատվածին հանգչող մազերը եւս լավ պահպանվել են։ Next slide, Barnaby. Okay. And then in another letter, in the same week, Mr. Newton considers that this is not only the finest bronze in which he ever saw, but that as work of great art, as more of the manner of the great artist of Athens than any extant sculpture other than that of the Parthenon. Than those of the Parthenon, and it is the more precious because of the works of Phidias in the pediments of the Parthenon. The bodies only have been preserved. So, in the Parthenon marbles, they only have the bodies. This, he says, is the only example of face from the time of Phidia. Մեկ այլ նամակում, որ էլի նույն շաբաթվա ընթացքում է գրել, ասում է, պարոն Նյուտոնը կարծում է, որ սա ոչ միայն լավագույն բրոնզե գործն է, որ նա երբևէ տեսել է, հենց հունական արվեստի, որը բնորոշ է հենց աթենացի հիանալի քանդակագործների ձեռագրին, իհարկե Պարթենոնի քանդակներից բացի, բայց նաև կարևոր է նրանով, որ շատ բնորոշ է Ֆիդիասի կողմից ստեղծված Պարթենոնի ճակտոններում արձանների պահպանված մարմինների հետ։ Պարթենոնի ճակտոններում պահպանվել են միայն մարմինները, գլուխները չեն պահպանվել։ So, the Prussians were interested in Castellani's collection.
And Newton recommended that immediate steps should be taken to obtain authority from the government to secure the entire collection, which, taking into consideration the surpassing beauty of the head, would be worth in excess of 24,000. Այդ ժամանակ պրուսիացիներն էլ էին հետաքրքրված այս ցուցանմուշով եւ այդ ժամանակ սա հաշվի առնելով Նյուտոնը շտաբ առաջարկում է, քաջալերում է, որ անհրաժեշտ բոլոր միջոցառումները ձեռնարկվեն հավաքածուն ձեռք բերելու համար, որը ասում է գլխի այս նախադեպություն ունեցող գեղեցկության շնորհիվ ունի մոտ 24000 ֆունտ դրանից ավել ունեցող արժեք։ So, this is not in the words, but explain to them that Castellani had been trying to sell this collection for 8 years. And from the moment he gets the head, we're talking about 2 months, and he sells. So, so in April, so 2 months later, worried by the lack of progress, Newton writes again to the Prime Minister, and he says, I have no words in which I can describe the charm of the bronze head. But he doesn't trust the Prime Minister to take this decision, so he also publishes an article in the Times, the newspaper. Ձեր ուշադրությունը ուզում եմ գրավել այն փաստի վրա, որ իր հավաքածուն նա փորձում էր 8 տարի շարունակ ինչ որ կերպով իրացնել, վաճառել, բայց գլխի հայտնաբերումից հետո 2 ամսում նա կարողանում է իրացնել ողջ հավաքածուն, ապրիլ ամսին, քանի որ ոչինչ տեղի չէր ունենում, նա կարծես հույսը կորցրած նորից նամակ է գրում Գլեդստոնին, ասում է բառեր չունեմ, որոնցով կարողանամ նկարագրել բրոնզյա այս գլխի հմայքը, բայց նա իհարկե չի բավարարվում դրանով, նա փորձում է իր ձեռքը վերցնել, հա, հարցը անձամբ լուծելու այս գործը եւ հոդվածը հրապարակում Times պարբերական. Yeah, and in the Times he writes, the first impression produced by this bronze head is a very long article, as you can see, is that of a majestic godlike beauty, simple but not too severe, with just enough of expression to give the face a human interest and make us feel that the conception is of a product of a human imagination inspired by a divine theme, of a mortal striving to body forth his idea of the immortal. Հոդվածը բավականին երկար է, ես մի հատված կընթերցեմ այդ հոդվածից, նա ասում է գլխից ստացած առաջին տպավորությունը նման է աստվածային գերազանց գեղեցկության, պարզ, բայց միևնույն ժամանակ ոչ այդքան խստաշունչ, ասում է մարդկային դեմքին մարդկային հետաքրքրություն տվող բավականաչափ արտահայտմամբ, որը այնպիսի տպավորություն է քեզ մոտ ստեղծում, որ գաղափարի հղացումը մարդկային երևակայության արգասիքն է ոգեշնչված աստվածային թեմաներից, մարդկային, ուրեմն անմահի մասին մարդկային պատկերացումը մարմնավորելու փորձ. Barnaby, can you change? And he continues, very little more expression would have made this head less divine. The Castellani bronze, he calls it, head, has such surpassing interest. It comes nearer to our conception of the work of a great master than any bronze yet discovered. In gazing at the form, we forget the material and the absence of color and think only of the life which a master spirit has evoked out of the ductile metal. Նա շարունակում է գլխի մասին իր գովքը, ասում է, որ Կաստելյանի բրոնզե գլուխը ուղղակի նախադեպը չունեցող հետաքրքրություն ունի եւ ասում է, որ այն երևի ամենամոտն է մեծն վարպետների կողմից ստեղծված երբևէ ստեղծված բրոնզյա լավագույն գործերի։ Ասում է, սրանից մենք սովորում ենք, որ չկա երևի այլ բրոնզե աշխատություն, որը ավելի լավ արտացոլի կամ արտահայտի մեծն վարպետների տաղանդը կամ վարպետությունը, այսպիսի նյութից, այսպիսի գործ ստանալու առումով։ So, all this insistence paid back. There is a letter in the British Library, in the Gladstone paper, with a penciled note
Newton will say that Castellani will not accept less than 27,000. So exactly a week after this article, the government bought the entire Castellani collection with the head. Եվ իր այս համառությունը իրականում տալիս է սպասված պտուղները Գլադստոնի նամակներից մեկում բրիտանական թանգարանի եւ Գլադստոնի միջև նամակագրության մեջ մատիտով այդպիսի մի գրություն կա, ասում է Նյուտոնն ասում է, որ Կաստելյանին 27000 ֆունտից պակաս չի վերցնի եւ week later did you say? Yeah, a week later. Մեկ շաբաթ հետո հենց այդքան գումարով իշխանությունները ձեռք են բերում ողջ հավաքածուն. And we know this not only from the letter from Gladstone, but also from Castellani. Castellani writes to Newton. So in the British Museum archive, we have this letter. I thank you particularly, my dear Newton, for all your incredible work done to bring this transaction to a conclusion. I recognize that without your energy and firmness, England would have lost a collection worthy to be part of its great museum. Please thank and salute Mr. Panizzi, who has also done so much to smoothen the many difficulties we encountered. Սրա մասին իմանում ենք ոչ միայն Գլադստոնի նամակագրությունից, այլ հենց Կաստելանի Նյուտոնին ուղղված նամակներից։ Նա ասում է իմ սիրելի ընկեր Նյուտոն, ուզում եմ շնորհակալություն հայտնել քո կատարած հիանալի աշխատանքի համար, որը թույլ տվեց այս առուծախը, այսպես ասած, կյանքի կոչել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ առանց քո էներգիայի եւ պնդաճակատության Անգլիան հաստատ կորցրած կլիներ այս մեծն թանգարանին հարիր ցուցանմուշը։ Խնդրում եմ շնորհակալություն հայտնիր եւ ողջունիր պարոն Պանիցին, որը եւս ջանք չի խնայել դժվարությունները եւ խոչընդոտները հարթելու համար։ And then a month later, in fact, Newton wrote to Gladstone to say thank you and to say basically now we must find out something about his head. So he said the name Aphrodite was originally given to the bronze head by Castellani and has clung to it in common connotation. But I do not think we have as yet any sure ground for assigning it either this or any other name. Possibly Potiadis Bey, the former possessor, might throw some light on this by giving those particulars of provenance which he promised Castellani on selling it. So I will cut, and he says, I for myself can only say that the privilege of looking at the bronze head every day is like granting an enormity of celestial pleasure for the rest of my life. Դրանից ուղիղ 1 ամիս հետո Նյուտոնը հենց Գլադստոնին է նամակ գրում, շնորհակալական նամակ, որում ասում է Աֆրոդիտե անունը ի սկզբանե Կաստելյանին է գլխին տվել, որը դառել է կարծես թե ընդհանուր կոնոտացիա, իմաստի մի մասը, բայց այս պահին մենք չունենք որևէ հիմք որոշելու կամ իմանալու թե իրականում ում արձանի մասն է այն։ Ասում է գուցե Փոթիադես Բեյը նախկին սեփականատերը իմանա թե իրականում ում է այն պատկանում, վերջում ասում է ես ինքս միայն կարող եմ ասել, որ ամեն օր այս հնությանը նայելը մեծ առավելություն է ինձ համար, որը վստահ եմ մեծ տիեզերական հաճույք է տալու ինձ իմ կյանքի ողջ ընթացքում։ So Newton started a long series of researches to find out the exact provenance of the statue. And his letters help us to retrace the story. So keen to discover whether other pieces might be found in the same location, he requested Consul Bigliotti, which I said before he helped to appoint there, to be sent to Satala to investigate. Սրանից հետո Նյուտոնը բազմաթիվ հետազոտություններ է նախաձեռնում, որպեսզի կարողանա պարզել ծագումը այս ցուցանմուշի եւ Հյուպատոս Բիլյոտին անգամ խնդրում է, որ անձամբ գնա Սատաղ, փորձի տեսնել այլ նմանատիպ ցուցանմուշներ այնտեղ հայտնաբերվել են, կհայտնաբերվեն թե ոչ։ So, and he writes this bronze, but the next one that you just prepared, he says this bronze was recently sold to Castellani by Potiadis Bey, this guy,
late Turkish minister of Florence, and formerly in the same capacity at Athens, where he was well known as a connoisseur and collector of Greek antiquities. It is said that the bronze came from Thessaly, but on this point there seems to be no particular at present. Նա նամակում ասում է բրոնզե այս առարկան բոլորովին վերջերս Փոթիադես բեյը վաճառել է պարոն Կաստելյանին։ Փոթիադես բեյը Ֆլորենցիայում Թուրքիայի վաղամերիկ նախարարն էր, որը նույն դիրքն է ունեցել Աթենքում մեծ սիրահարեր էլի հնությունների եւ էլի հավաքում էր հիմնականում հունական հնություններ։ Նա ասել է, որ այս բրոնզե առարկան հայտնաբերվել է Թեսալիայում, բայց դրան նման որևէ այլ առարկա կարծես թե չկա։ So he also asked another consul, Blunt, at Salonika. I read Thessaly being within Mr. Blunt consular district to make inquiries as to the truth of Podiadis Bey's statement that the bronze head was found in that part of Turkey. Blunt was unable to find out whether Podiadis Bey was true through local inquiries, but confirmed that Podiadis had an estate in Thessaly from which he obtains coins and antiquities from time to time. Նա անգամ դիմում է հյուպատոս Բլանտին, որը ծառայություն էր իրականացնում Սալոնիկում, ասում է լինելով Թեսալիայի տարածաշրջանում ծառայող հյուպատոս, խնդրում է, որ Փոթիադես բեյի այս պնդման ճշմարտացիությունը հավաստող կամ հերքող տեղեկատվություն ձեռք բերի, եւ Բլանտը ժամանակի ընթացքում փորձում է, բայց չի կարողանում հենց տեղում հարցումներ իրականացնելով ապացուցել կամ հերքել դրա ճշմարտացիությունը, բայց իմանում է, որ Փոթիադես բեյը ունեցել է Թեսալիայում կալվածք, որտեղից ըստ նրա ժամանակ առ ժամանակ մետաղադրամներ եւ հնություններ էր հայտնաբերում։ So Photiadis is documented as a passionate leader who bought antiquities and paid enormous prices for anything at all good. In the same time, Dominis Helix Konnagi, Newton's former personal assistant in Greece and trusted friend, was serving as consul general for Great Britain in Florence. Konnagi and Photiadis Bey moved in the same diplomatic and social circles and most likely discussed their mutual interest in antiquities and Newton's interest for the head. Փոթիադեսի մասին ասում է, որ նա շատ մեծ ջատագովներ, հնություններ հավաքելու եւ ասում է, որ ցանկացած լավ բանի համար մեծ գումարներ էր պատրաստ վճարել։ Եվ նույն ժամանակահատվածում 1865-ից 81 թվականներին Նյուտոնի նախկին անձնական օգնականը Հունաստանում եւ շատ վստահելի ընկերը Դոմինիկ Էլիս Կոլնաղին, որը այն ժամանակ Ֆլորենցիայում Մեծ Բրիտանիայի հյուպատոսն էր, գլխավոր հյուպատոսը, նրան է դիմում եւ շփվում են իրար հետ Կոլնաղին եւ Փոթիադես բեյը, նույն կարելի ասել նույն մարդկանց հետ են շփվում եւ հանդիպումների ընթացքում կարողանում են զուգահեռ քննարկել նաեւ հնությունների հանդեպ իրենց ընդհանուր հետաքրքրությունը։ So, although the Greek antiquities law in force between 1834 and 1999 forbade the export of antiquities, there were a number of loopholes. The law permitted the sale of objects originating from private excavations within Greece, but forbade their exportation. But the lack of personnel made enforcement impossible. Թեև 1834-ից 1899 թվականներին հնություններին վերաբերող հունական օրենքը արգելում էր, կամ այլ կերպ ասած սահմանափակումներ էր մտցնում, այնտեղ բազմաթիվ սողանցքեր կային։ Օրենքը պայմանականորեն թույլատրում էր մասնավոր պեղումների արդյունքում հայտնաբերված առարկաների վաճառքը, բայց արգելում էր բոլոր հնությունների պետական թե մասնավոր չթույլատրված արտահանումը կամ ելքը երկրից։ So, from the consuls he sent there, Newton found out that at the close of last year, the bronze female head, which recently
purchased by the trustees from Mr. Castellani was at Constantinople in the hand of an Armenian dealer called Sava. You might have to say the name, whoever, Sava, who then possessed the hand represented in the enclosed photograph. The dealer stated that both the head and hand had been found in the earth at Gumishamesh, near Erzimin, in a part of Armenia recently included in the Kingdom of Cappadocia. Բոլոր հյուպատոսներից, որոնց այսպես ասած գործի էր դրել, նա իմանում է, որ պարոն Կաստելյանից թանգարանի հոգաբարձուների կողմից բոլորովին վերջերս գնված այս գլուխը իրականում Կոնստանդնուպոլսում էր Սավաս Կուղունցողլու անունով հայ մի դիլերի ենթակայության տակ, որը տնօրինում էր նաև դրա հետ հայտնաբերված ձեռքը։ Ասում է, որ և ձեռքը և գլուխը հայտնաբերվել են պեղումների արդյունքում նախկինում Կապադովկիայի մաս հանդիսացող հայկական տարածքում Էրզիմինին մոտ տարածքում, որը կոչվում էր Գումիշամեխ. So at the time of the discovery of these bronze heads, Ottoman directives that aimed at building an imperial museum required for the two pieces to be handed over to the local governor at Constantinople. Այդ ժամանակ Օսմանյան կայսրությունում գործող օրենսդրության համաձայն հայտնաբերված առարկաները պետք է փոխանցվեին տեղական մարզպետին կամ նահանգապետին, այսպես ասած, այսինքն տեղի կառավարչին, որն էլ հետո դրանք պետք է տաներ Կոնստանդնուպոլիս. And in fact, he says, the consul says, on the discovery being made, the governor of Sadak took possession of both bronzes, the hand and the head, and sent them to the governor general of Erzurum. They were then sent to Constantinople, but how they passed in a dealer's hand does not appear. The original finder of these bronzes received 8 British pounds for them. Ասում է, երբ որ առարկաները հայտնաբերվեցին, Սատաղի գյուղապետ, ասենք, համայնքապետը, լավ, իր ենթակայության տակ վերցրեց բրոնզե առարկաները և դրանք ուղարկեց Էրզրումի գլխավոր մարզպետին, կառավարչին։ Դրանք հետո ուղարկվել են Կոնստանդնուպոլիս, բայց թե ինչպես են դրանք հայտնվել այս դիլերի ձեռքում, հայտնի չէ։ So, in July 1874, Newton reported to the trustees on Biliotti's researches. Biliotti wrote a 64 pages report on the head. The bronze head had been found in 1872 in Sadak, which Newton described as a miserable modern village littered with majestic Roman ruins. The field where the head had been found was surrounded by a ditch at the foot of a hill contiguous to the Roman baths. Let me finish. Biliotti, who remained in Sadak 9 days before returning to Trebizond, became convinced that Sadak was the location of the ancient Roman town of Satala, which had hosted a permanent Roman camp. 1874 թվականի հուլիսին Նյուտոնը հոգաբարձուների ուշադրությանն է ներկայացնում Բիլիոտիի հետազոտության արդյունքները, այնտեղ զեկույցում ասում է, որ բրոնզե գլուխը հայտնաբերվել է 1872 թվականին Սատաղում, որը Նյուտոնի բնորոշմամբ մի զզվելի նողկալի ժամանակակից գյուղ էր, որտեղ կարելի ասել ճակերներով վխտում էին հռոմեական ավերակները։ Դաշտը, որտեղ հայտնաբերվել է, այնտեղ եղել է մի այսպիսի փոս, որը միացված է եղել որպես կանալ հռոմեական բաղնիքին։ Հետո ասում է, որ Բիլիոտին, որը նախքան Տրաբզոն վերադառնալը Սատաղում 9 օր է անցկացնում, համոզվում է, որ Սատաղը նույն տեղն է, որտեղ եղել է հին հռոմեական Սատալա քաղաքը, որտեղ նաև տեղակայված է եղել հռոմեական ճամբար։ Okay, so then we read again from Biliotti report. I'll go very quickly. The discoverer of the head
An old man named Yusuf pointed out to me the exact spot where he picked it up. It was on the limit of his field, which, together with that of his neighbor Valley, occupies the center of the platform. He told me that a little more than 2 years ago he was cutting a trench for watering his field when, at a depth of about 2 feet, his pickaxe stuck against a piece of metal here. Yeah? And in clearing the earth, it proved to be the head in question, which he describes as broken at the neck and representing a beautiful woman. Together and touching it was the left forearm of the bronze statue with the hand half shut, holding, he says, a purse, but which was perhaps a piece of drapery. I cut also Yusuf carried the head and hand to Erzegian for sale, but the fact of the discovery having become known to the governor of the town, he took possession of both relics and sent them to the governor general of Erzurum, his superior. They were forwarded by him to the port, who, I am assured by the government accountant accompanying me, acknowledged the receipt. The fact that the hand, having subsequently passed into private hands, can be taken as an instance of the little care which is bestowed by the Turkish government on objects of art, which are taken possession under the plea of adorning the museum at Constantinople, but then they disappear. Yusuf accompanied the bronze head to the capital and was paid 8 Turkish for it, a sum which he was telling me did not cover his traveling expenses. Would you say the money was equivalent to £8? Yes. Pretty much, okay. Հաշվետվության զեկույցում ներողություն, մանրամասն ներկայացվում է պատմությունը հայտնաբերման, ասում է մարդը, որը հայտնաբերել է այս գլուխը, ուներ Յուսուֆ անունը, ինձ ցույց է տվել կոնկրետ որտեղից է այն հայտնաբերել, այն գտնվում էր իր հարևան, Վելիի հողատարածքի հետ պատնեշի եզրին։ Ասում է, որ առուփորելիս քլունգը խփել է եւ հետո լսել է մետաղի ձայնը։ Հողը փորելով տեսել է, որ մետաղի առարկա կա, այդտեղ այդպես հայտնաբերվել է գլուխը, որի կողքին, որի հետ եղել է նաեւ նախաբազուկ, ձեռքին պայուսակ։ Յուսուֆն ասել է, թե պայուսակ է, որը հետո բարձրացավ, որ ավելի շատ նման է փեշքի։ Նա Յուսուֆը հայտնաբերողը գլուխը եւ ձեռքը տանում է Երզնկյանի մոտ, որը երևի վերավաճառող էր, որպեսզի վաճառի, հետո համայնքապետը իմանում է, որ նման բացահայտում է տեղի ունեցել, ինքը այդ հայտնաբերված առարկաները վերցնում է իր տիրապետության տակ եւ հետո փոխանցում Էրզրումի համայնքապետին, իր ղեկավարին։ Նա էլ հետո դրան ուղարկում է մեծ տուր, այսինքն Կոստանդնուպոլիս եւ այնտեղ կառավարչական կամ իշխանական հաշվապահը, որը ուղեկցում էր ինձ, հաստատում է դրա ստացումը։ Okay, so Billiot is posting. One last thing I didn't finish. Ասում է, որ ընդհանուր համատարած ուշադրություն կար նմանատիպ առարկաների հանդեպ եւ որ թուրքական կառավարության միակ հետաքրքրությունը այս առարկաների հանդեպ այն էր, որ դրանք տեղափոխվեն Կոնստանդնուպոլսի թանգարան, այնտեղ ցուցանմուշ ձևավորելու համար, ասում է Յուսուֆն անձամբ ուղեկցում է նրանց, հասցնում բրոնզե գլուխը մայրաքաղաք եւ դրա համար նրան վճարում են 8 ֆունտին համարժեք դրամ, որը չի էլ ծածկում իր ճանապարհածախսը։ So Billiot's posting was moved from Rhodes to Trebizond, giving him the possibility, should other archaeological finds emerge, to get them immediately. But by this time, the hostility of the Ottoman government to the export of antiquities, combined with the cost of exploration, discouraged the museum from doing further excavations at Satala. Բիլյոտին հետո Հռոդոսից տեղափոխում են Տրաբզոն եւ այսպես նա ավելի մոտ է լինում իրադարձությունների կիզակետին, որ եթե ինչ-որ նոր բացահայտում տեղի ունենա, նա անմիջապես հենց դրա այդ տարածքում կլինի, բայց ժամանակի մարտահրավերների պատճառով Օսմանյան կառավարության ներկայացված սահմանափակումներով եւ պեղումներ իրականացնելու այդ
թանկ արժեքով պայմանավորված թանգարանը այլևս պեղումներ չի իրականացնում Սատաղի տարածքում։ So we must remember that initially the museum only bought the head, and the hand was not part of the initial acquisition. But 2 years later, the bronze hand that Newton had referred to in his earlier report, because all these reports tell him there was a head and a hand. So Newton was obviously asking, what's happening with the hand? Where is it? So there is a document in the British Museum archives, an officer's report to the trustees in June 1875, and by which time the hand had been bought by Castellani and gifted to the museum. And in fact, we have a report that says Mr. Newton has the honor to submit to the trustees the following present, which is offered to the museum by Signor Castellani, a bronze hand. This hand is said to have been found with the beautiful bronze head from Satala, which Signor Castellani purchased from Mr. Podiadis Bey and afterwards sold to the trustees. Այդ ժամանակ չմոռանանք, որ բրիտանական թանգարանի կողմից ձեռք էր բերվել միայն գլուխը եւ դեռ խոսակցություններ չկային ձեռքի մասին, բայց իմանալով դրա մասին Նյուտոնին շատ է հետաքրքրում, ուզում է իմանալ, թե վերջը ինչ եղավ ձեռքի հետ։ Եվ հոգաբարձուներին հունիսի 1875 թվականի հունիսին ուղված նամակում մի սպա ասում է, որ պարոն Նյուտոնը մեծ ուրախությամբ հոգաբարձուների ուշադրությանն է ուզում ներկայացնել այս նվերը, որը թանգարանին է հատկացվել պարոն Ա Կաստելյանի կողմից։ Բրոնզե ձեռք, արդեն ձեռքի մասին է փաստում, ասում է, որ ձեռքը հայտնաբերվել է այն գեղեցիկ բրոնզե գլխի կողքին, որը հայտնաբերվել է Սատաղում, որն էլ Սինյոր Կաստելյանին գնել է պարոն Փոթիադես Բեյից եւ դրանից հետո վաճառել հոգաբարձուներին։ And I don't know if you translated this already, Mr. Newton has no doubt of the accuracy of this statement because the hand corresponds perfectly in style with the head and has undergone the same rough treatment, evidently with a view to breaking up and melting the bronze, explained to make coins. Նա ասում է, պարոն Նյուտոնը կասկած անգամ չունի, որ եւ գլուխը եւ ձեռքը պատկանել են նույն արձանին, որովհետեւ նույն ոճն ունեն եւ նույն վատ վերաբերմունքին են արժանացել, ասում է, հավանաբար փորձել են գլուխը եւ ձեռքը պոկել, որպեսզի հետո բրոնզը հալեցնեն եւ ձուլեն մետաղադրամներ։ Okay, so a little historical context again. So although they had allowed foreign powers to excavate and take away archaeological pieces from their territory, around 1870 the Ottoman authorities introduced more restrictive approach to the export of antiquities. I'll do this very quickly and then you translate quickly. By 1869, a first bylaw on antiquities had been passed, signaling a modern attitude to their management and a desire to play the great game of building a museum on equal terms with the other European powers. So this can be seen as a peak in the changing of attitudes toward European excavations. Legislation stated that permission to excavate needed to be obtained, and it prohibited the export to foreign countries of any antiquities found in such excavations. Only the Sultan had discretion to grant permission for export. This law was updated in 1874, so at the time of all this was happening, and again in 1884, and this signified that the golden era of acquisition for European museums had ended. Թեև նախկինում Օսմանյան իշխանությունները անտարբեր էին այս հարցի նկատմամբ եւ թույլ էին տալիս, որպեսզի արտաքին ուժերը երկրի տարածքում պեղումներ իրականացնեն, 1870 թվականին արդեն իշխանությունները նոր օրենսդրություն են մշակում, որով սահմանափակում են հնությունների ելքը երկրի տարածքից դուրս։ 1869 թվականին ընդունվում է առաջին ենթաօրենսդրական իրավական ակտը, որը կարծես թե նոր ավելի ժամանակակից մոտեցում է փոխանցում ոլորտում կառավարմանը եւ սրանով Օսմանյան իշխանությունները կարծես դառնում են այս գահերի խոշոր խաղի
մի խաղացողը։ Ուզում են եվրոպական երկրների պես հավասար ձևավորել իրենց պատմությունը եւ մշակույթը ներկայացնող թանգարաններ։ Եվ սրանով կարելի է ասել, որ եվրոպական ուժերի կողմից իրականացվող պեղումների դեմ մոտեցման այդ պիկն է հասնում եւ այնտեղ օրենսդրությամբ սահմանվում էր, որ պեղումներ իրականացնելու համար նախապես պետք է թույլտվություն ձեռք բերել եւ այն նաեւ արգելում էր հնությունների դուրս հանումը երկրի տարածքից։ Այստեղ բացառություն էին կազմում միայն մետաղադրամները եւ կրկնօրինակները։ Հոդված 6-ը մասնավորապես սուլթանին հայեցողության շրջանակ էր տալիս անձամբ արտահանումը թույլատրել, հա, միայն նա ուներ այդ իրավունքը եւ 1874 թվականին այս օրենսդրությունը լավարկվում է եւ 1884 թվականին կարելի ասել եվրոպական թանգարանների համար օտար հողի վրա պեղումներ իրականացնելու ոսկե դարը ավարտվում է։ Okay, so in all of this, then other news arrive. So when he got the head, Newton wrote to everybody new. He wrote to the embassy at Constantinople, he sent consuls, he sent his colleagues in Florence to find out about it, and one letter came back. One letter from the secretary of the embassy at Constantinople, and he said, I read, "Now the very man, an Armenian who severed the head from the trunk of the statue, was in my room here 2 days ago. He was brought to me by Ali Shan, who has been entrusted with the secret which is known only to 2 or 3 other persons. They are afraid of Biliotti, the consul he sent to Sadak to look for more statues, and the Turks. The story is the most curious one as told to me by Ali Shan and the Armenian, but I'm pledged not to divulge it." And so basically, the secretary of the embassy says, Ali Shan has come to me and he says that this man that found the statue, the head and the hand, says that there are the rest of the statue and another statue in a cave. And if you come here and if you do excavations, these statues can be had. But I read here that the way is too complicated. Now the very man, an Armenian, who severed the head from the trunk of the statue, was in my room. He was brought to me by Ali Shan. They are afraid of Biliotti and the Turks. This story is a most curious one, as told to me by Ali Shan and the Armenian, but I am pledged not to divulge it. You must communicate on the subject with Ali Shan. I will give you any assistance in my power, but I don't wish to have anything to do with the money part of the business. Not only is the statue of which you have the head in existence, but a companion statue, quite uninjured, can be had. The ambassador must ask leave to purchase and bring away the statue as a special favor from the Sultan. In the present temper of the Turks, as regards to antiquities, it can be done in no other way. Sir Eliot tells me that he will not object to ask this favor as far as regards the fragment of the trunk of which the British Museum actually possesses the head, but he won't ask for the other statue, and I foresee many difficulties. Այստեղ ասպարեզ է գալիս հենց Նյուտոնը, որը ակտիվ նամակագրական կապի մեջ էր իր ընկերների, կոնսուլների, հիպատոսների հետ, եւ նա պատասխան նամակ է ստանում այն ժամանակ Կոնստանդնուպոլսում Մեծ Բրիտանիայի դեսպանատան գլխավոր քարտուղարից, որը ասում է, որ օրեր առաջ իր սենյակում էր հենց այն մարդը, որը անձամբ պոկել է գլուխը հիմնական արձանից, նա իր մոտ էր բերել Ալիշան անունով նույն մարդը, որի հետ նախքան այդ հանդիպել է եւ նրան ճանաչում էր, ասում է, որ բայց սա գաղտնիք է եւ սրա մասին միայն գիտենք ես, Ալիշանը եւս 2-3 հոգի, նրանք վախենում են Բիլիոտից եւ թուրքերից։ Պատմությունը անշուշտ շատ ուշագրավ է, բայց ինչպես խոստացել եմ Ալիշանին եւ այդ հային, չեմ կարող բացահայտել, այսինքն գաղտնիքը պետք է գաղտնիք մնա, եթե
ուզում ես մանրամասներ իմանալ, խոսիր հենց Ալիշանի հետ, իմ ուժերի սահմաններում ես քեզ հնարավորինս կաջակցեմ, բայց որևէ ընդհանրություն չեմ ուզում ունենալ ֆինանսական հարցերի հետ։ Հետո ասում է բացի բուն արձանը, որ փոխել են գլուխը եւ թևը, հայտնաբերվել է բավականին լավ պահպանված վիճակում գտնվող մեկ այլ արձան։ Որպեսզի կարողանանք դրանք ձեռք բերել, դեսպանն անձամբ պետք է խնդրի սուլթանին, որ այդ թույլտվությունը ստանա, բայց հաշվի առնելով թուրքերի վերաբերմունքը այս պահին, կարծում եմ այլ տարբերակ չկա դա իրականացնելու։ Sir Eliot-ը ինձ ասում է, որ դեմ չէ հենց բուն արձանը խնդրել, որից որ փոկել են գլուխը եւ թևը, բայց դրա կողքին հայտնաբերված արձանի հետ կապված ոչինչ չեն կարող անել։ Ես այստեղ կանխատեսում եմ շատ մեծ դժվարություններ։ So nothing was made of Alishan's offer of finding the rest of the statue because reading the letters in the British Museum archive and Biliotti's report in the Department of Greece and Rome, I found a lot of evidence of a dry market and an hostile attitude in the Ottoman Empire. So one consul writes on 27th of January 72, pointing to a series of violent articles against the British government and against Mr. Wood, who was excavating at Ephesus, which have recently appeared in the Greek and other newspapers of the Levant. As attacks on the British government permitted by the port, these articles, sorry Barnaby, before, signify, go back, no? Well, I can read anyway. I have to find it here. This article have a certain significance and indicate, in Mr. Newton's opinion, a less friendly disposition on the part of the Ottoman government than formerly prevailed in regard to the granting of firmans for the exportation of marbles. Ալիշանի առաջարկը հետո իհարկե որևէ հաջողությամբ չի պսակվում, առաջարկը վերաբերում էր արձանի մյուս մասը հայտնաբերելուն եւ բրիտանական թանգարանի արխիվներում պահվող նամակներից եւ Հունաստանի եւ Հռոմի բաժնում Բիլյոտի այս զեկույցից բարձ է դառնում, որ այդ ժամանակ արդեն շուկան բավականին նեղանում էր եւ Օսմանյան կայսրությունում մոտեցումը ընդհանրապես անգլիացիների հանդեպ բավականին խստացել էր, ավելի թշնամական էր դարձել 1872 թվականի հունվարին գրված նամակում ասում է Հունաստանի եւ Լևանտի այլ երկրների ամսագրերում հոդվածներ են հրապարակվել բավականին բռնի եւ թշնամական հոդվածներ բրիտանական կառավարության եւ պարոն Վուդսի դեմ պարոն Վուդսը այն ժամանակ Եփեսոսում պեղումներ էր իրականացնում։ Ասում էր հաշվի առնելով մեծ դրան, այսինքն Օսմանյան կայսրության կողմից բրիտանական կառավարության հանդեպ թույլատրված այս հարձակումները, այս հոդվածները իհարկե պետք է ուշադրության արժանանան եւ ցույց են տալիս, որ պարոն Նյուտոնի կարծիքով այս պահին Օսմանյան կառավարության կողմից արդեն մոտեցումը շատ ավելի խիստ ու թշնամական է եւ մարմարների հետագա պեղումները այլևս հնարավոր չեն լինի իրականացնել. Did you read the part with the cases with their central? No, I'm leaving that because it's late. So this was in Turkey. Then from Italy, Castellani was writing to Newton that there was a parallel situation. Castellani writes, it will be impossible in future to buy such important objects in Italy due to the harshness adopted by our government, due to the competition of all municipalities to open their own local museums in the historic center of ancient life. And they manage very well. We are not able to sell almost anything anymore, neither to buy, not even for exorbitant prices. Please try to explain this to the trustees and the government. Օսմանյան կայսրությունում տեղի ունեցող այս գործընթացներին զուգահեռ նմանատիպ գործընթացներ են տեղի ունենում նաև Իտալիայում։ Եվ այստեղ նամակում Կաստելյանին Նյուտոնին ասում է շատ շուտով հնարավոր չի լինի այլևս կարևոր օբյեկտներ, առարկաներ ձեռք բերել Իտալիայում,
հենց Իտալիայի իշխանությունների կողմից որդեգրված այս խիստ քաղաքականության պատճառով, որը պայմանավորված է բոլոր մարզերի կամ իշխանությունների կողմից տեղական թանգարաններ բացելու այդ մեծ հետաքրքրության, կարծես մրցակցություն էր ձևավորվել, որպեսզի կարողանան հին անտիկ կյանքը ներկայացնող կենտրոններ ձևավորել, ասում է, որ այլևս վաճառելու որևէ բան վաճառելու հնարավորություն չկա, ոչ կարողանում ես գնել, ոչ էլ վաճառել անգամ ահռելի գներով, ահռելի գումարների դիմաց։ Խնդրում եմ սա լավ բացատրես ձեր կառավարությանը եւ հոգաբարձուներին։ So, the letter books in the British Museum for the later part of the century, especially from 1890, concentrate on the changes in the Italian and Ottoman legislation on antiquities. By now, in the Ottoman Empire, permission were being denied and exportation curtailed. And even in Cyprus, by then under British protectorate, they decided to tighten the legislation against the exportation of antiquity. So in this context, the Satala Aphrodite literally slipped through the net in a moment in which, according to the legislation, should have not left Turkey, but having reached Italy, should have not left Italy, or should have returned back to Turkey, but instead it reached London to find its resting place in room 22 at the British Museum. Փաստորեն արխիվում զետեղված այդ նամակների հավաքածուներից պարզ է դառնում, որ դարի վերջին, հատկապես 1890-ականներին, թե Օսմանյան կայսրությունում եւ թե Իտալիայում խստացվող օրենսդրության պատճառով ոլորտը բավականին նեղանում եւ տուժում է, այդ ժամանակ արդեն թույլտվության հայցեր են մերժվում եւ ընդհանրապես կասեցվում է հնությունների եւ թանկարժեք ունեցող արվեստի գործերի ելքը երկրից դուրս։ Անկամ Կիպրոսում, որը այն ժամանակ բրիտանական պրոտեկտորատի ազդեցության տակ էր, ելի խստացնում է իր օրենսդրությունը թույլ չտալով դրանց արտահոսքը։ Եվ այս համատեքստում կարելի ասել, որ Սատաղյան Աֆրոդիտեն, այսպես ասած, օգտագործել է հարմար պահը, հարմար ժամանակը սողանցքով անցնելու եւ եթե ամեն ինչ օրենսդրությանը համահունչ ընթանար, այն այդպես էլ Թուրքիայի տարածքից դուրս չէր գա։ Բայց հասնելով Իտալիա, եթե անգամ հայտնաբերվեր այնտեղ, պետք է վերադարձվեր Թուրքիա։ Դրա փոխարեն այն հասնում է Լոնդոն եւ բրիտանական թանգարանի համար 22 սենյակում գտնում իր պատվավոր տեղը։ End of the letter. Եվ այսքանով ես ավարտեցի զեկուցումը։ Շնորհակալություն գեղեցիկ ներկայացման համար, շատ հետաքրքիր էր, ինֆորմացիան շատ մեծ էր։ Ուղղակի հետաքրքիր է հետևյալ հարցը, արդյոք Ղևոն Դալիշանի ստեղծագործության, Ղևոն Դալիշանի հայտնաբերման, ինչպես նաև արձանի ոչ թե Աֆրոդիտեի տեսքով, այլ հայկական որպես Անահիտ ուսումնասիրություն կատարված է Բրիտանիայի թանգարանում, ներկայացված է արդյոք որպես ոչ հելենական, այլ որպես Անահիտ, թե ոչ։ So, when I started this research, the only thing that the head of Satala, as they call it, had underneath was 2 lines. I can't remember what the 2 lines say, but I wrote a long article on this, and with the precise wording. That was something like a Hellenistic head found in Satala, 1873. That was that. When I started that project with the British Museum and I found all this documentation, I was shocked, and I said to them, can you see what a rich history there is, and how you should communicate this to the people? They should know all this history. But
the history of collecting is not a very well-known field. I can say that a lot of it, the collecting, official collecting for museums, I started with my PhD thesis 30 years ago. And so it's not in the same important information. Okay. Ես իրականում առաջին անգամ Սատաղյան այս Անահիտի գլխի մասին իմացա, որ նոր ընդունվեցի աշխատանքի կամ իմ գործունեությունը սկսեցի թանգարանի հետ, այն ժամանակ դիտակին ընդամենը 2 տող էր գրված, որտեղ ասում էր հելենական ծագում ունեցող գլուխ է, որը հայտնաբերվել է Սատաղում։ Բայց երբ որ արդեն հետազոտական աշխատանքները սկսեցին եւ ուսումնասիրեցի հավաքածուի էվոլյուցիայի այս ողջ պատմությունը, տեսա թե ինչքան մեծ ժառանգություն է, ինչ կարևորագույն նշանակություն ունի դրա պատմությունը եւ հարցնում է, ասում է, տեսնում եք ինչ պատմություն կա թաքնված սրա հետում եւ որքան կարևոր է դա փոխանցելը հանրությանը, բոլորին ընդհանրապես։ Եվ ասում որ խնդիրն այստեղ այն է, որ հավաքածուների պատմությունը, ձևավորման պատմությունը, հավաքածուների ձևավորման պատմությունը այդքան լավ ուսումնասիրված կամ հանրահայտ չէ։ Ես էլ առաջին անգամ այս ողջ գիտելիքին ծանոթացել եմ իմ դոկտորական հետազոտության շրջանակներում։ Can you explain that now they have a group in the museum that is researching the history of their collections. But for them, it's a complicated story too, because the documentation is very complicated to look at. There are lots of different passages. It's not an easy. Ժամանակի ընթացքում թանգարանում ձևավորվել է առանձին աշխատանքային խումբ, որը հենց ուսումնասիրում է եղած հավաքածուների պատմությունը։ Պարզապես այս գործընթացը եւս լի է բազմաթիվ մարտահրավերներով, փաստաթղթաբանությունը, նամակները, նամակագրությունը հայտնաբերելը եւ ուսումնասիրելը այդքան էլ հեշտ գործ չեն, եւ սա արհեստականորեն դժվարություններ է ստեղծում նրանց համար։ And also explain that it's a new concept to try and look back at what happened, because before the emphasis was we got these things, we are a great museum of a great nation, we don't need to explain anything. But now the attitude has changed. Տեսեք, նախկինում մոտեցումն այլ էր։ Ձեռք էր բերվել թանկարժեք կարևոր նշանակություն ունեցող ցուցանմուշը, ինչ որ գիտեին դրա մասին, բավարար, ասում են դե գիտենք որևէ մեկին ռեժիսություն չկա, ոչինչ բացատրելու։ Հիմա մոտեցումը փոխվել է, որովհետև փոխվել է նաև գիտակցումը։ Հավաքածուի պատմությունը կամ առարկայի պատմությունը ուսումնասիրելը բավականին նոր տենդենց է թանգարանային ոլորտում։ So I don't know if that answers the Որ դարին է թվագրվում։ So what century does it date back to? This you'd have to ask an expert. I don't know. Me. Eh? Okay. Yeah, it was according to the last. Can you explain that? Ես չեմ կարող անձամբ ձեր հարցին պատասխանել, որովհետև ինֆորմացիային չեմ տիրապետում, խորհուրդ կտամ իմացող մարդու կամ մասնագետի հարցնակ։ Ներողություն դեր խոսքի մեջ ասեցիք, որ ուրեմն Թուրքիայի օրենքներով սողանցքներ ա գտնվել, որ տեղափոխվել է, հա, նմուշը, արդյոք Թուրքիան հիմա իրավունք կամ հնարավորություն կունենա հետ պահանջել այդ նմուշը, եթե դա ինչ-որ օրինախախտում ա եղել։ Եվ ներողություն եւ երկրորդը կա արդյոք օրինակներ, նախադեպեր, որ գտնված նմուշը որ երկրում որ գտնվել է, տվյալ երկիրը պահանջի ինչ-ինչ ճանապարհներով համաձայնության գալ, որպեսզի այդ կոնկրետ նմուշը հետ վերադարձվի բնիկ երկրին։ It's so. You remember I talked about the indifference of the Ottoman Empire. So it doesn't seem that Turkey has been requesting things back. It's a complicated issue because this comes up in articles over and over again.
they're worried that if they give back one thing, the big elephant in the room is the Parthenon marbles, then the museum will empty itself, because it's not just the Parthenon marbles, it's not just Anahit. There are the statues from the Pasqua Islands, there are the Ethiopians, pieces of cultural heritage. I've written another article on the war in Satala, where they took everything. It's all in Britain, and in other part of the world there is nothing in Ethiopia left. So the reason why I did this introduction explaining the history of collecting is to make you understand that this was a particular moment in the history of Europe when, because there was no legislation, it was possible to do these things. Now we have moved on, but we haven't understood how to approach what comes next. And my research and my articles are a step toward understanding what should happen next. But these are political gestures, and politics play a great part in it. So, yes, can you explain that? Եթե կհիշեք իմ զեկուցման սկզբում ես ասացի, որ Օսմանյան կայսրությունը շատ անուշադիր էր նմանատիպ առարկաների հանդեպ, եւ կարծես թե ժամանակի ընթացքում շատ բան չի փոխվել, միայն կարող եմ ասել, որ վերջին ժամանակահատվածում նմանատիպ որևէ պահանջ կամ հետաքրքրություն Թուրքիայի կառավարության կողմից չի դրսևորվել։ Բայց տեսեք, սա մի բան է, որ ես հետազոտել եմ հենց իմ դոկտորական հետազոտության շրջանակներում եւ դրանից հետո։ Այն ժամանակ օրենսդրությունը այդպիսին էր, որևէ կերպով չէր վերահսկվում եւ սահմանափակող արգելող դրույթներ կամ իրավական ակտեր չկային, ազատորեն պեղումներ էին իրականացվում եւ սա մի խնդիր է, որ առկա է աշխարհի շատ երկրներում։ Ես ուսումնասիրել եմ, հոդված եմ գրել օրինակ Եթովպիայի մասին, թե ինչպես են հենց այդ նույն ժամանակաշրջանում շատ կարևոր ցուցանմուշներ դուրս գալիս Եթովպիայից, վաճառվում, իրենց տեղը գտնում աշխարհի տարբեր անկյուններում եւ արդյունքում այնտեղ ոչինչ չի մնում, հա։ Եվ չմոռանանք, որ այստեղ միայն Սատաղյան Անահիտը չէ խնդիրը, մեր թանգարանում գոնե ցուցանմուշներ կան աշխարհի տարբեր անկյուններից։ Պարթենոնի մարմարները, Եթովպիա եւ այլն։ Հիմա մեր շրջանակներում գոնե թանգարանի ներսում այս մտահոգությունը վերջերս անընդհատ բարձրաձայնում է, որ եթե մեկը պահանջի, մեկը տանք, բա մնացածի հետ ինչ է լինելու։ Այդպես թանգարանը կդատարկվի եւ մեզ մոտ ոչինչ չի մնա։ Նախկինում եւ չմոռանանք, որ այստեղ կոնկրետ պահին, կոնկրետ վայրում տեղի ունեցող գործընթացներ են։ Լավ, համաշխարհային պատմությունը, որը գոնե առնչվում է եվրոպական երկրների հետ, այդ ժամանակ այդպիսին էր։ Իրականում հիմա որևէ որոշում կամ ընթացակարգ կամ ակտ նորմատիվ, որը սահմանում է թե ինչ պետք է արվի, գոյություն չունի։ Ես սրան եմ անդրադառնում իմ հետազոտության շրջանակում, որ ոլորտը բաց է, ոչ ոք չգիտի, թե նմանատիպ հարցերն ինչպես պետք է կարգավորվեն։ Այո, դեռ նախադեպը չկա եւ կոնկրետ այդ հարցի մասին ոչինչ որոշված չէ։ 2000-ականներին կատարված պեղումներ են եղել, թե սխալվում եմ։ Yes, so yes, the Turkish ինչ-որ հետաքրքիր բան government, I think գտնվել։ they've been doing further excavations there recently. Թուրքիայի իշխանություններն են նախաձեռնել այդ anything important? I don't know anything. Չգիտեմ, անկեղծ ասած չեմ I գիտեմ։ researched the history of how pieces arrived there, but I haven't. Ուզում եմ հիշեցնել, որ ես ուսումնասիրում եմ առարկաների բրիտանական թանգարան հայտնվելու պատմությունը եւ դրա էվոլյուցիան, այլ ոչ թե հենց բուն առարկաների պատմությունը։ I'm an historian, not an archaeologist. Հետո ես հնագետ հնեաբան չեմ, ես պատմաբան եմ, դա։ Ինձ հետաքրքրեց Սատաղյան Անահիտ, Սատաղում ծնված,
ինչու է կոչ, երբ որ իրեն գլուխը նման է Վեներայի մետաղաձույլ գլխին, երբևիցե ձեր մտքով չի անցել, ինչու է կոչվում Անահիտ Աստվածուհու գլուխը, Անահիտ, իսկ հայերեն Անահիտ, որ կարդում է Անահիտ, հետևից դառնում է Դիանա, նույն անունն է, նայած թե որ կողմից նայենք, և հատկապես ինձ հետաքրքրեց այդ ղերը, Ղևոն Դալիշան, սա համակարգված է, եթե ձեր թանգարանը հիմնադրվել է 1753 թվականին, ճիշտ եմ հիշում, իսկ 1873 թվականին գլուխը մտել է ձեր թանգարան, այդ պահից անցել է 24 թվին, երբ որ բերվեց այստեղ, 251 տարի, որ գտնվել է ձեզ մոտ։ Արդյոք սա այս ամենին չպետք է այսօրվա տեխնոլոգիական դարում նայենք թվային աշխարհում, թվային աչքերով, ինչի հենց 251 բերեցին այստեղ, և այլն, չեմ ուզում ձեր գլուխը ծանրաբեռնել, հոգաչափ շնորհակալություն, կներեք, որ ես ձեզ հոգնեցրեցի, շատ ներողություն։ Okay, so some friends of ours 2 years ago did a 3D replica of one of the Parthenon marbles. Getting Pentelic marble from Athens, having this head precisely cut in Italy, and it looks identical to the head of the horse that is in the British Museum, but it is a 3D replica. That, in this day and age, is indeed the way forward. But it needs a connection of brains and a lot of goodwill to understand that that could be an excellent way forward. Explain that. Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ ժամանակակից դարում տեխնոլոգիական և թվային տեխնոլոգիաները նոր հնարավորություններ են տալիս։ Մենք այդպիսի նախադեպ ունենք, մեր գործընկերների հետ մի նախաձեռնություն ենք իրականացրել, որի շրջանակներում նրանք մարմարի կտոր են ձեռք բերել, շատ լավ որակի մարմարի քարի սալաքար, մարմարի սալաքար Իտալիայից, և մեր գործընկերները փորձել են ստեղծել Պարթենոնի մարմարյա արձաններից մեկի 3D կրկնօրինակը, որը հիմա ներկայացված է հանրության ուշադրությանը։ Այո, ես կարող եմ ասել, որ տեխնոլոգիաները կարող են օգտագործվել այդ նպատակներով, պարզապես միտք է պահանջում և բարի կյանք, նախաձեռնողականություն դա կյանքի կոչելու համար։ You can say that also I don't remember when in an article or for a conference that for me was very sad that these species with a very long history their history stops. They go beyond us, beyond our political views, beyond our fights. They've traveled through ages. So I don't think their resting place is final. Yeah? Ես հիշում եմ, որ գիտաշխողովներից մեկի ժամանակ, թե ինչ-որ մեկ այլ հոդվածում եմ կարդացել, ասվում էր, որ այդ հին ցուցանմուշները, հին պատմական առարկաները կարծես թե ինչ-որ պահի դադարում են գոյությունն, ասել է, թե իրենց պատմությունն ընդհատվում է։ Բայց ես շատ էի տխրել այդ ձևակերպումը ընթերցելիս, որտեղ կարծում եմ, որ իրականում դրանց արժեքը և պատմությունը գտնվում է այս բոլոր քաղաքական և դիվանագիտական կռիվներից անդին, այսինքն մեր քաղաքական նկրտումները, դիվանագիտական սահմանափակումները և այդ պատմությունը հանրահռչակելու անհնարինությունը չի սահմանափակվում, չպետք է պայմանավորի այդ ցուցանմուշների պատմական արժեքը։
And there are projects that I am trying to get off the ground which give a voice to provenance countries to say what they feel about these things not being in their country. Because what is missing at the moment is your voice. Because the history of collecting is written from the collectors, not from the people that the things were collected from. So just say that's another piece of the puzzle that needs to happen before certain things can happen. Ես ինքս փորձում եմ աջակցել հնարավորության դեպքում նաև նախաձեռնել այնպիսի միջոցառումներ, որոնք ձայնի հնարավորություն կտան հենց ծագման երկրներին, որտեղ այս նույն նախաձեռնության մեջ գոնե մինչև այս համագործակցությունը ձեր ձայնը, այսինքն Հայաստանի որպես ծագման երկիր ձայնը բացակայում էր։ Եվ ես սա դիտարկում եմ որպես այդ մեծ փազլի մի կտոր է, կարծում եմ, որ դա էլ շատ կարևոր է, որ այս մշակույթները, որոնցից ծնունդ են առել այդ ցուցանմուշները, գոնե իրենց ասելիքը կարողանան լսելի դարձնել։ Շնորհակալություն շատ դոկտոր Գանինգին ուզում ենք մեր շնորհակալությունը հայտնել այս հետաքրքիր բանախոսության համար ընդհանրապես այն ամբողջ կոնտեքստի եւ ինչպես այս նմուշները այդ կոնտեքստում այսօր նաեւ նոր մի փուլ են ապրում եւ ինձ համար հատկապես այ հետաքրքիր է հետազոտության մեջ ալիշանի, մասը, որովհետեւ անկեղծ ասած հենց դոկտորի բացահայտումն է ալիշանի, ներգրավվածությունը այս ամբողջ գործընթացին, միջև այդ շատ քիչ բան էր հայտնի այս մասով, որ Ալիշանը հենց ներգրաված է եղել եւ ճանաչել է նույնիսկ նրանց, ում ձեռքով նմուշները անցել են դեպի Եվրոպա։ Եվ շատ հետաքրքիր է նաեւ, որ մի այս նամակում նաեւ կա հնարավորություն հասկանալու, որ հնարավոր է նաեւ արձանից այլ հատվածներ էլ ինչ որ միտեղ կան, հավատանք, որ կան։ Սա կարծում եմ հետագա հետազոտությունների արդյունք են եւ շատ եմ հավատում, որ մեր սիրելի դոկտորը հետագայում կշարունակի իր հետազոտությունը նաեւ Ալիշանի, արխիվներում, որովհետեւ հնարավոր է շատ բաներ նաեւ պարզվի մեր այս սիրելի, հեղինակի մոտ, որին եւ առաջին հերթին պատկանում է այն կարևոր գաղափարը, որ սա հենց Անահիտն է, հենց Ալիշյանն է մտցրել գիտական շրջանառության մեջ եւ նա պատահական չի արել դա եւ նաեւ այս բացահայտումը, ցույց է տալիս, որ նա շատ մոտիկից տեղյակ էր այս ամեն ինչին եւ նաեւ հետաքրքրված էր նմուշների ճակատագրով։ Շնորհակալությամբ ուզում եմ նաև հեղինակին փոխանցել պատկերագիրքը ցուցահանդեսի, որտեղ իր ներդրումը եւս կա, եւ հույս հայտնել, որ մեր համագործակցությունը կշարունակվի եւ մենք կունենանք հետագայում նոր հետաքրքիր բացահայտումներ այս առումով եւ հայկական ձայնը լսելի դարձնելու առումով նաեւ։ Շնորհակալություն։